Բաժանենք դասը այսօր երկու մասի. Առաջին մասում, որը հիմա արդեն մեկնարկել է, ես ձեզ կպատմեմ, ավելի շատ կպատմեմ տեղեկատվական անվտանգության և տեղեկատվական պատերազմների մասին, ինչ նաև ինչ դասեր քաղեցինք այս վերջին երկու ամսվա ընթացքում, ինչն էր սխալ հատկապես, ինչ տեղի ունեցավ, նաև կներկայացնեմ Սամվել Մարտիրոսյանի հետ մենք պատրաստել էինք պրեզենտացիա դեռևս մինչև այս պատերազմը, մենք դեռ նոր ենք վերլուծում, ինչու ենք նոր վերլուծում, որովհետև ամեն օր նոր տեղեկություններ են ի հայտ գալիս, մասնակիցները պատմում են բաներ, որոնց մասին մենք բուն պատերազմի ընթացքում տեղյակ չենք եղել, հիշատակեմ ասենք Մովսես Հակոբյանի ասուլիսը, հիշատակեմ մյուս փորձագետների, մասնագետների և մասնակիցների ասուլիսները, որոնց ընթացքում հնչում են կարծիքներ, գնահատականներ, մենք պետք է դրանք համադրենք, պետք է համեմատենք նախկինի փորձի հետ և փորձենք ինչ-որ եզրակացությունների գալ։ Ну, ի սկզբանե ասեմ, որ այս անգամ հայ-ադրբեջանական և հայ-թուրքական տեղեկատվական պատերազմը շատ տարբերվեց նախորդ անգամներից, այդ թվում նաև 2016 թվականի տեղեկատվական հակամարտությունից։ Ես ձեզ համար պատրաստել եմ որոշակի պրեզենտացիաներ, որոնք ընթացքում անպայման կներկայացնեմ։ Այսօր ասեմ պարզապես, որ ակնհայտ է, որ ադրբեջանական կողմը լիարժեքորեն պատրաստվել էր հայ-ադրբեջանական վերջին պատերազմին, նաև տեղեկատվական առումով, կատարել էր նախապատրաստական աշխատանքներ և ամբողջությամբ վերահսկողության տակ էր վերցրել ադրբեջանի տեղեկատվական դաշտը, ինչպես նաև շատ լուրջ նախապատրաստական աշխատանքներ էր իրականացրել միջազգային տեղեկատվական դաշտում սեփական կարծիքը տարածելու և իր տեսակետը մարդկանց պարտադրելու կամ դրական ներկայացնելու առումով։ Օրինակի համար, այսինքն մանի համար, որպեսզի պատկերացնեք, որ սա ինքնաբուխ ինչ-որ պատերազմ չէր և ոչ էլ ինքնաբուխ տեղեկատվական ինչ-որ գործողություն, ասեմ, որ դեռևս մայիսին, դուք գիտեք երևի կատենց մի հատ ԿՎՆ-ի ժյուրի մշտական անդամ Յուլի Գուսման, որը միշտ շատ խիստ է բոլորին դատում, ու ինքը Բաքվի հրեա է, և նա ունի հարազատ եղբայր, որի անունը Միխայել Գուսման է, և Միխայել Գուսմանը մայիսին ինքը հանդիսանում է պետական 10 ռուսական պետական 10 գործակալության փոխտնօրենը, առաջին փոխտնօրենը, իսկ 10-ը դա այն լրատվամիջոցն է ռուսական, որը դեռևս 40-ական թվականներին, ինչ ասեմ, նախորդ դարի, բայց դեռևս 80-ական թվականների, ասենք կիսով չափ այնտեղ լրագրողներ էին աշխատում, բայց կիսով չափ ԿԳԲ-ի ղեկավար կազմից մարդկանց էին նշանակում, որովհետև դրա դերակատարումը սովետական գաղափարական միտքը աշխարհով տարածելն էր, այսինքն նաև երբ որ ուզում էին ինչ-որ մեկին ներդնեին որպես ագենտուրա, հա, արտասահմանում, սովորաբար աշխատանքի էին ընդունում 10-ում, ձևակերպում էին և որպես 10-ի թղթակից ուղարկում էին արտասահման։ Եվ Միխայել Գուսմանը մայիսից դեռևս սեփական հաշվին արձակուրդ էր վերցրել և տեղափոխվել էր Բաքու, որպեսի համակարգեր Ադրբեջանի կողմից ռուսական տեղեկատվական կամ ռուսալեզու տեղեկատվական դաշտում հայ-ադրբեջանական տեղեկատվական հակամարտությունը։ Եվ բավական է ասել, որ հունիսին, նա, այսինքն ոչ թե հունիսին, այլ հոկտեմբերի սկզբին, նա $50,000 նվիրաբերեց ադրբեջանական բանակին, օրինակ ցույց տալով մնացած բոլորին, թե ինչ գործողություններ է պետք անել տվյալ ժամանակաշրջանը։ Երկրորդ գործառույթը, որ իրականացնում էր Միխայել Գուսմանը, ինչպես նաև թուրք
նշում եմ, շեշտում եմ թուրք ոչ թե ադրբեջանցի, թուրք փիարշիկների մի խումբ, որը սովորաբար զբաղվում է Թուրքիայի տեղեկատվական հակամարտություններով հենց այն ժամանակ, երբ որ Թուրքիան ներգրաված է ռազմական գործողություններում, նրանք մշտապես տեղակայված են Թուրքիայի գենշտաբում, գլխավոր շտաբում եւ օրինակ համակարգում են տեղեկատվական հոսքերը թուրք-քուրդական պատերազմի ընթացքում, թուրք-սիրիական պատերազմի ընթացքում, եւ այդ մարդիկ երկու ամիս առնվազն մինչեւ պատերազմը գտնվում էին Ադրբեջանի գլխավոր շտաբում եւ Հայաստանի եւ հայկական աշխարհի դեմ տեղեկատվական գործողություններ էին նախապատրաստում ռուսերեն ինֆորմացիոնի օպերացիա։ Եվ երբ որ պատերազմը սկսեց, մենք արդեն ականատես եղանք, որ իրենք դեռևս միջև պատերազմը պատրաստել էին տարբեր տեսակի տեսահոլովակներ, այդ թվում նաև ուշադրություն շեղող կամ Ադրբեջանի մասին այդպես զվարճալի տպավորություն ստեղծող տեսահոլովակները, բոլորս գիտենք Իբրահիմի արկածները, հա, որ մարդկանց զվարճացնում էր, բայց զուգահեռաբար նրանք իրականացնում էին շատ դիպուկ հաշվարկված տեղեկատվական գործողություններ նաև հայկական տեղեկատվական դաշտում, մասնավորապես նշեմ այն նկարահանումները ATS-ներից իրականացված, որին ժամանակ դուք տեսնում եք, բոլորս տեսնում ենք հայկական զինված ուժերին պատկանող տարբեր զենքերի եւ նաեւ զինվորականների ոչնչացումներ։ Մենք կարողացել ենք իդենտիֆիկացնել այդ տեսանյութերից մի քանիսը փորձագետների հետ եւ հայտնաբերել, որ դրանք Արցախյան պատերազմի հետ որևէ առնչություն չունեն, նախապես են պատրաստվել եւ ցուցադրվել են արդեն պատերազմի առաջին իսկ օրերին, երբ որ դեռ ժամանակ չկար դրանք մոնտաժելու կամ բանանելու, դրանք վերծված են հիմնականում սիրիական եւ լիվիական պատերազմներից կամ ասենք Աֆղանիստանից, պարզապես զենքերը, որոնք այնտեղ ոչնչացվում են, նույնական են ինչ որ կան հայկական կողմի մոտ, բայց դա ցույց է տալիս, որ նրանց մոտ ոչ միայն բուն պատերազմը, այլ նաև տեղեկատվական գործողությունները հստակ հաշվարկված էին, մասնակցում էին ոչ միայն բուն տեղեկատվական պատերազմների մասնագետներ, այլև սոցիոլոգներ, հոգեբաններ, PR-շիկներ, տարբեր բնագավառի մասնագետներ, ովքեր հաշվարկում են նաև տեղեկատվական հարվածների ուժգնությունը եւ ճշմարտությունը։ Իսկապես Մովսես Հակոբյանը մի թիվ ասեց 3-4 օրը, այն է, որ տեղեկատվական բում ռազմական գործողությունների ընթացքում ընդունված է ասել 70% ճշմարտություն եւ միայն 30%-ը սուտ ասել, այսինքն բանանել նաեւ հակառակորդին կողնորոշվելու համար, սխալ ուղու վրա դնելու համար, դա այդպես է իսկապես հայկական կողմում բանը փոխվել էր եւ դրանով էր նաեւ պայմանավորված, որ հատկապես վերջին շրջանում բանի գրադուսը, այսինքն այդ հաղթական, հա, հաղթելու ենք բան գրադուսը այն աստիճաններ պետական ապարատի կողմից բարձրացվել, որ Շուշիի հանձնումը եւ կապիտուլացիայի ստորագրումը հասարակության ճնշող մեծամասնության համար հսկայական անակնկալ էր, հսկայական, այսինքն երբ որ դիտում էիր հեռուստացույցը, դիտում էիր իմ լավ ընկեր Արծունի ելույթները, դիտում էիր Արցախից եկող տեղեկատվությունը, տպավորություն էր ստեղծում, որ հայկական զինուժը անցել է հակահարձակման եւ ուր որ է վերականգնելու է բոլոր բնագծերը, բայց փաստացի մենք ականատես եղանք եւ հիմա արդեն հաստատվում է, որ դեռևս հոկտեմբերի սկզբին արդեն խնդիր է դրվել ստորագրելու խաղաղ համաձայնագիրը, դա նշանակում է, որ իրականությունը տեղեկատվական իրականության հետ ընդհանուր գից միջև երևի հոկտեմբերի սկզբի առաջին քանի օրերն է ունեցել, որից հետո ռազմական բաղադրիչը գնացել է դեպի ներքև, իսկ լրատվականը բարձրացել է, եւ մենք ունենալով հանդերձ որոշակի հավաստի տեղեկություններ
մեր կորուստների, մեր բաների մասին մենք նկատի ունեմ ես եւ տեղեկատվական անվտանգության մի քանի մասնագետներ եւս, հասկանալով, որ հետո հիասթափությունը եւ դժգոհության ալիքը հսկայական մեծ է լինելու, փորձում ենք հասկանալ, որն է նպատակը այդ գրադուսը այդքան բարձրացնելու եւ ինչու հասարակությանը չեն պատրաստում անխուսափելի պարտությանը, որը ակնհայտ էր դեռևս, ասենք, այն պահից, երբ որ Զորաբ Մնացականյանը բանակցում էր 11 ժամ Բաքվի հետ Մոսկվայում, հա, ուզում ենք հավատալ, որ իրականում հայկական կողմը ինչ-որ բանի հույս ունի։ Մենք անձամբ ես համարում էի, որ երևի թե հույս ունի, որ ռուսական զորքերը խառնվեն, կօգնեն։ Եվ իսկապես եղավ մի պահ, որի մասին շատ քչերը գիտեն, բայց ուզում եմ ձեզ դրա մասին պատմեմ, որ այտենց մի հատ կազմակերպություն կա, Սայուզ Դաբրավոլցև Դոնբասը, դա այն ռուսներն են, ովքեր կռվել են Դոնբասում Ուկրաինայի դեմ ռուսական կողմից, և նրանք ցանկություն էին հայտնել Հայաստանի կողմից ներգրավել ռազմական գործողություններում, դա մեր կամավորականները չեն, այսինքն պատկերացնելու համար, չնայած ես մեր կամավորականներին ամենևին չեմ բանանում, նա հերոս տղեկ են իսկականից, որ տենց գնացել են, բայց դուք էլ հասկացաք, որ նրանց կռվի արդյունավետությունը այնքան բարձր չի եղել, որտեղ երեք նրանք, ասենք, հաց թուխ էին կամ ինպես լրագրող էին, իսկ այսօր արդեն նրանց զենք են տվել, ասել են գնացեք հրետանու դեմ կռի վարեք կամ ԱԹՍ-ի դեմ կռի վարեք, այդպես չի արվում ընդհանրապես, ընդունված չի անել, մի փոքր շեղվելով, օրինակ բերեմ Իսրայելի օրինակը, որպեսզի հասկանաք, թե ոնց է այնտեղ մոբը զորակոչվում և ինչպիսին մեր մոտ պետք է որ լինի տեսականորեն։ Ուրեմն Իսրայելում յուրաքանչյուր ծառայած տղամարդ զենքը չի հանձնում, ինքը զենքը իր զենքը, որի իրեն կցված է, հատուկ սեյֆեր են, զենքի սեյֆեր են իրենց տրամադրում, անվճար, հենց բանակն է տրամադրում, որը ամրացվում է պատին, այն դժվար է, այսինքն պիտի պայթացնես այդ տունը, որ այդ սեյֆը կարանաս այդպես հանես, զենքը դրվում է սեյֆի մեջ, և տարեկան 3 անգամ տղամարդիկ անցնում են մեկ շաբաթյա վերապատրաստում, այսինքն իրենք հավաքվում են ոչ թե տարբեր ջոկերով, այլ նույն մարդկանցով, այսինքն ում հետ, որ իրենք է 2 տարին ծառայել են, 3 տարին ծառայել են, մի շաբաթով հավաքվում են տարեկան 3 անգամ, եթե պետք է լինում, ասենք, կա ռազմական վիճակ ավելի երկար ժամանակով, ընդ որում ամբողջ այդ ընթացքում բոլոր են բաները, որտեղ իրենք աշխատում են, իրենց աշխատավարձը վճարում են, այսինքն ընդեղը տենց բա ուր ես գնում, մնա, մի բան արա, գործից քեզ կհանեն, կտենց խոսակցություն չի կարող լինի, ավելի հավանական է, որ պետությունը այդ կազմակերպությանը կփակի, քանզի թե որ բան, այսինքն տարեկան 3 անգամ գնում են մեկ շաբաթյա, որը օգնում է նախ կոմունիկացիային իրանց ներքին, այսինքն որ իրանք իրար վերհիշեն, բան անեն, այնտեղ կիսառազմական պայմաններում իրանք դասընթացներ են անցկացնում և վերադառնում են նորից իրենց աշխատանքին, այդ զենքը մշտապես իրանց մոտ է, իսկ երբ որ հայտարարվում է ռազմական դրություն, իրանց պարզապես մի հատ SMS է գալիս և իրանք պարտավոր են 1 ժամվա ընթացքում, այ իրանց, ասենք, թեկուզ ասենք, կարևոր խորհրդակցություն է, կամ ասենք, ես ձեզ համար հիմա դաս եմ վարում, ու ինձ SMS է գալիս, որ ներկայանալ այս վայրում, այս ժամին, և ես ձեզ պետք է նման դեպքում ասեմ շնորհակալ եմ ուշադրության համար, ստեսություն, կհանդիպենք, երբ որ կվերադառնամ պատերազմից, այսինքն դա շատ այդքան այնքան հեշտ է այդ բանը տեղի ունենում, կարծես առօրյալն է, և պարտավոր եմ արագ գնալ տուն, հագնել զինվորական հագուստս, որը մշտապես էլի պետք է պատրաստ կախված լինի, այդ է ազգ բանակ կոնցեպցիան, որը Հայաստանում ցավոք սրտի վանչարեց, որտեղ նախ այդ բաները չէին անցկացվում, հետո
այդ կամավորներին առանց պատրաստելու միանգամից գցել մարդ, օրինակ բան դաշնակցական ջոկատում 17-ի հոգի զոհվել էին, որ նայեցի ովքեր էին, մեկը ճարտարապետ, մեկը նկարիչ, մեկը բան, այսինքն մի մասը սփյուռքահայ, որ կյանքում զենք ձեռները չէին բռնե, ու առաջին իսկ օրը իրան գնացել էին մատաղիս, մատաղիսի մոտ էին եղե, և մի հատ բարձունք էին փորձել ինքնուրույն գրավել, որի ժամանակ 17 հոգի զոհվել էր, նույնիսկ նրանց մեծ մասը չէր հաստրել թեկուզ մեկ հատ կրակը։ Ասածս էնա, որ նաև այս առումով բանը աշխատանքը բավականին թերի էր կատարվել, և մենք պետք է նաև այս առումով հետևություններ անենք, որովհետև ադրբեջանական կողմը դեռևս միջև պատերազմի մեկնարկը, դուք երևի գիտեք, որ ես այն երեք լրագրողներից մեկն եմ, որ անցյալ տարի մեկնել էր Ադրբեջան, ես էի, Էդգար Էլբակյան և երրորդ լրագրողը Արտյոմը Երկանյան, խմբի ղեկավարն էի, և մենք այնտեղ բազմաթիվ հանդիպումներ ունեցանք, որոնց ընթացքում մենք նաև խոսեցինք այդ տարաբնույթ իրենց կողմից ստեղծված, հասկացանք, այսինքն տարաբնույթ միֆերը, թե իրենք ինչպես են հասարակությանը հայերի և Հայաստանի դեմ տրամադրում։ Շատերը կարծում էին, որ ադրբեջանցիները մոտիվացված չեն լինելու, այդ այլ մեր կողմից տարածվող միֆերից մեկն է, որ ադրբեջանցիները կռվում են տարածքի համար, մենք կռվում ենք հայրենիքի։ Ժողովուրդ ջան, այտենց բան չկա, իրականում Ադրբեջանում 26 տարվա ընթացքում այդ զոմբիացումը, քարոշչական աշխատանքը շատ ավելի բարձր մակարդակի վրա է անցկացվել, քան թե Հայաստանում։ Հակառակը, Հայաստանում հակառակ շարժումը կար, ավելի շատ տոլերանտության, ավելի շատ խաղաղասիրության, ավելի շատ այդ հայրենասիրական տարը դպրոցական և կրթական ընդհանուր համակարգից դուրս բերելու։ Լրիվ հակառակ ուղություններով են շարժվել Հայաստանի և Ադրբեջանի հասարակությունները վերջին տարիների ընթացքում։ Եվ ես իմ հանդիպումների ժամանակ արդեն համոզվեցի, որ ադրբեջանցի զինվորը, ադրբեջանցիները պատրաստ են գնալ որպես կամավոր կռվել և զոհվել Արցախի համար։ Ավելին ասեմ, ինչու Շուշին, ինչու այդքան բարձր գին վճարեցին ադրբեջանցիները Շուշիի համար, և ինչու իրենց կոտորելով, բառացիորեն դիակների վրայով այն գրավեցին, ադրբեջանական քարոշչությունը, այսինքն սենց ասեմ, իմ տպավորությունը, որ ես ստացել էի, այդ 7 շրջանները մի կողմ, Շուշին մի կողմ, և երբ որ ես ասում էի, բայց դուք ի՞նչ կապ ունեք էլի Շուշիի հետ, Ադրբեջանը ի՞նչ կապ ունի Շուշիի հետ, ասում են, ո՞նց թե, մեր բոլոր հայտնի բանաստեղծները ընտեղ են ստեղծագործել, մեր բոլոր հայտնի նկարիչները ընտեղ են ստեղծագործել, մեր բաները ամենահայտնի եկեղեցիները, ու նկատում եմ այդ բաները, ընտեղ են, և այդպես շորնակ, Շուշան մեր պատմական բանն է, գիտես ինչքան հայտնի ադրբեջանցի է այնտեղ ապրել և այլն, բայց որ ստուգում ես, ովքեր են այդ հայտնի ադրբեջանցիները, մեջը ոչ մի հատ ադրբեջանցի չկա, չէր կարող լինել, դրանք բոլորը պարսիկներ են, պարսիկ բանաստեղծներ, պարսիկ նկարիչներ, որոնք իրանցով են արել, որովհետև դրանք նաև թուրքերեն են գրել, այսինքն մենակ պարսկերեն չեն գրել, նաև թուրքալեզու են եղել, ընդհանրապես դուք գիտեք, որ Շուշին եղել է ազատ քաղաք, այսինքն ռուսներին փոխանցվելուց հետո այնտեղ տարբեր ազգեր են ապրել, իհարկե շատ խաղաղ են ապրել, դա է պատճառը, այնտեղ ապրել են ռուսներ, ապրել են, ինքը եղել է տարածաշրջանային կենտրոն, երբ որ 26 թվական 1826-ի մասին է, փոխանցվել է ռուսներին, եղել է ռուսական տարածաշրջանային կենտրոն,
Եվ այնտեղ հայերից բացի ապրել են նաև թուրքեր, պարսիկներ, թաթարներ եւ այդպես շարունակ։ Բայց հիմա այն ինչ որ պատկանում է թաթարներին, թուրքերին եւ պարսիկներին, Ադրբեջանը իրենց է վերագրում։ Միտեպ հանդիպումների ժամանակ նաև հետաքրքիր բաներ իրենք ունեն հին Բաքու այդ հատվածը, Ստարի Բաքու, երևի դուք նկարների վրա տեսած կլինեք այդ Ձևիչե Բաշնյա, այդ նկարը ամենուրեք կա, որտեղ որ խոսում են, ներկայացնում են Բաքուն, ինքը պատկերացրեք այտենց ոնց նկարագրեմ, ոնց որ ցանկացած եվրոպական քաղաքում կա հին մասը, այդտեղ էլ այդ Ստարի Բաքուն է։ Եթե դուք դիտել եք Բրիլիանտովը Ռուկա ֆիլմը, որտեղ նկարվել է, ну, հայտնի շատ Նիկուլինը եւ այլն, ապա այնտեղ այն որ ընկնում է, ինքը այն որ ընկնում է ու ասում է 4 պատերի, հենց այդ Ստարի Բաքուի մա, ինքը առանձին ադմինիստրատիվ բան է, ունի իր առանձին գյուղ բանը, թաղապետը, շատ լավ վերականգնվածան, բայց Ադրբեջանի հետ այն որևէ առնչություն չունի։ Դա պարսկական եւ արաբական ճարտարապետության նմուշ է, որը ադրբեջանցիները ներկայացնում են որպես ադրբեջանական մշակույթ։ Եվ ես հարցրեցի մեզ ուղեկցողին, ասեցի, ինչու եք ստեղ բոլոր տառերը փորագրված, նկարագրված, կամ արաբական են, կամ պարսկական։ Ինչու եք ներկայացնում որպես ադրբեջանական մշակույթի բան, ինքը ասաց, այն ամենը, ինչ որ գտնվում է Ադրբեջանի տարածքում, մենք համարում ենք ադրբեջանական մշակույթ եւ որպես այդպիսի մշակույթ է փառաբանում ենք, մեծարում ենք։ Դու հասկանում ես, որ չէր կարող ընդեղ ադրբեջանական մշակույթ լինել, այն պարզ պատճառով, որ Ադրբեջան պետությունը ձևավորվել է ընդամենը 1918 թվականին, իսկ մինչև այդ որևէ ադրբեջանական բան այնտեղ չէր կարող լինել։ Վերադառնալով մեր թեմային, ասեմ, որ այդ քարոշչությունը Ադրբեջանում սկսում է դեռևս մանկապարտեզից եւ երեխաներին, դուք կարող եք դա դրանում համոզվել azerichild.info կայքում, որը պատրաստել են մեր մասնագետները։ Եվ կտեսնեք, որ դեռևս փոքր հասակից ադրբեջանցի երեխաներին ներշնչում են, որ բոլոր դժբախտությունները, բոլոր խնդիրները Ադրբեջանի գալիս են հայերից։ Այսինքն հայատյացությունը դրված է շատ բարձր մակարդակի վրա։ Հողերը վերադարձնելու գաղափարը որպես հիմնական գաղափարախոսություն Ադրբեջանի, այսինքն առանց դրա այն կփլվեր պարզապես։ Հետո մենք մտածում ենք, որ թալիշները եւ լեզգինները կդիմադրեն այս պատերազմին, չեն մասնակցի։ Պարզվեց, որ դա այդպես չի եւ մենք ականատես եղանք, որ նրանք եւս քարոշչության բանով, ազդեցության ներքո, հաճույքով կամավորագրվում են եւ մասնակցում են մարտական գործողություններին եւ բազմաթիվ զոհեր ունեն, բայց այդ զոհերին իրենք հերոսացնում են եւ ներկայացնում են որպես շահիդներ, այսինքն սրբացած անձինք, որոնք այն աշխարհում կամ 40 կամ 72 կույս, չգիտեմ, քանի հատ մնաց է տակը, բայց գնում են այն աշխարհում իրենց այդ կույսերը մշտապես ուղեկցում են։ Ուզում եմ ասեմ, մենք 26 տարի այդպես բաների հետևից էինք ընկած եւ մեզ Եվրոպա էինք արդեն համարում, մտածում ենք Եվրոպական միություն կազմի մեջ մտնելու մասին, այդ ամբողջ ընթացքում ադրբեջանական հասարակությունը սրսկվում էր պարզապես հայատյացությամբ, ատելությամբ, եւ երբ մենք զգուշացնում էինք, մասնագետներս ասում էինք, որ Ադրբեջանը ակնհայտորեն պատրաստվում է պատերազմի, որովհետեւ տեղեկատվական հոսքերը դրա մասին են վկայում, որովհետեւ կատարվող աշխատանքը դրա վկայությունն է, մեզ միշտ ասում էին, որ դա հնարավոր չի, որ դա
վտանգիտակ գտնի գազամուղը եւ նաֆթամուղը, մերոնք Իսկանդերով կխփեն Բաքվին եւ այդպես շարունակ։ Ու հիմա ես իմամ խոստովանել, որ շատ կուզենայի, որպեսի սխալ լինեի, բայց տեսակ, որ փաստացի նրանք պատրաստում են։ Եվ երեք ադրբեջանցի լրագրող են եղել էին Շուշիում անցյալ տարի, եւ մենք իրենց հետ Թիֆլիսում որ խոսում էինք, իրանք ասում էին, որ ադրբեջանական ժողովրդի համար իրենք պատրաստ են այդ հինգ շրջաններից մի քանիսը չվերադարձվի, բայց Շուշին անպայման պետք է ադրբեջանական լինի։ Եվ հիմա արդեն հասկանալի է, որ դա իրանց համար իսկապես շատ սկզբունքային հարց էր, եւ առանց այդ հարցը լուծելու իրենք պատրաստ չէին պատերազմը դադարացնել։ Մյուս բանը, որի մասին ես ձեզ կուզենայի պատմել, տեղեկատվական այն հոսքերն էին, որոնք դեռևս 16 թվականից գալիս էին։ Ես ձեզ հիմա ուզում եմ ներկայացնել պրեզենտացիան եւ դրանից հետո երևում է, չէ՞։ Եթե երևում է, ուրեմն ես ուզում եմ ասեմ, որ դեռևս 2016 թվականից ադրբեջանցիները որոշակի տեղեկատվական զենքեր կիրառեցին, նաև հուլիսին, այս տարվա հուլիսին մենք տեսանք, մենք ականատես եղանք որոշակի տեղեկատվական աշխատանքին Տավուշյան դեպքերի ժամանակ, եւ տեղեկատվական այդ բանը, ու ասեմ ձեզ նաեւ, որ օրինակ ամբողջ աշխարհով մեկ կամ ամբողջ Ռուսաստանով մեկ հակահայկական այդ բաները, երևույթները ծիրան ծախել է եւ այլն, դա եւս նախապատրաստված գործողություններ էր, որոնք ոնց որ ժամանակից շուտ իրանք իրանց պալի տարեցին, սենց ասեմ, բայց պատրաստ էին դա կրկնել նաև այս անգամ, եթե ռազմական գործողությունները հաջողությամբ չփսակվեին, իրենք պատրաստ էին այդ բաները ամբողջ աշխարհով մեկ հայերի համար դժոխք սարքելը, դա իրանց պետական քաղաքականության մի մասն է։ Ինչ 2016 թվականի պատերազմը ցույց տվեց, որ նրանք պատրաստվել են դրան բավականին լրջորեն, եւ մենք ուսումնասիրել ենք մի քանի մասնագետներով, ուսումնասիրել ենք տեղեկատվական հոսքերը, ոնց անեմ, որ փոխեմ, սմառնալիքների առաջին խումբը ակնհայտ ադրբեջանական ծակում ունեցող կայքերն ու ԶԼՄ-ներն էին, այս անգամ եւս օրինակ Արմենիա ԱԶ-ն, դա ադրբեջանական պետական կայք է հայերեն լեզվով։ Եթե առիթ ունենաք, կարծեմ հիմա բացել են արդեն ԱԶ դոմեինը, իդեպ այս պատերազմի ժամանակ մոտավորապես երկու շաբաթ ուշացումով ադրբեջանական կայքերի դոստուպը Հայաստանում փակվեց, որը ռազմական դրությամբ թույլատրված է։ Նաև հետո մի 10 օր հետո էլ ՏՌ դոմեինը փակվեց, ՏՌ-ն Թուրքիանը։ Բայց անիմաստ էր, որովհետև թուրքական, ասենք, ԶԼՄ-ները մենակ մեզ մոտ, մենակ թուրքագետներն ու փորձագետներն են մտնում, մնա ռուսալեզու կայքեր, հա, հայերը մտնում են, բայց թուրքական կայքեր թուրքերեն լեզվով ով կարա մտնի, պիտի անպայման լեզու իմանաս։ Ինչևէ, ՏՌ-ը դոմեինից բացի, ու գիտեք, որ ԱԶ-ն դա պետական դոմեինն է Ադրբեջանի, ԱԶ-ն փակվեց, բայց եթե հիմա բացել են արդեն, կամ եթե ունեք anonymizer, որը ձեզ թույլ է տալիս մուտ շրջանցել բանը եւ մտնել ադրբեջանական կայքեր, կտեսնեք, որ Արմենիա ԱԶ-ն ավելի գրագետ
կայք է, ավելի գրագետ հայերենով է աշխատում, քանս թե հայաստանյան լրատվական կայքերի մեծ մասը։ Ես ճանաչում եմ, ճիշտ ասած, իրենց ղեկավարին Ռամիկ Բայիմովին, դա այն անձն է, որ Անգլիայում սովորելուց հետո վերադարձել էր Ադրբեջան և հիմնել էր Դեյաս կայքը, եթե մեր մեջ կան ավելի մեծ սերունդի իմ տարիքի կամ ինձ մի փոքր երիտասարդ մարդիկ, անպայման կհիշեն Դեյազի հեղինակությունը 2003-ից 2010 թվականները Հայաստանի ընթերցողների քանակը երևի նույնքան էր Հայաստանից, որքան որ ադրբեջանցիների Դեյազի, մինչև որ 2011 թվականին Փաշայևների ընտանիքը, Իլհամ Ալիևի կնոջ, որին պատկանում են Ադրբեջանում համարյա ամեն ինչ, ինչ որ լավն է և թանկ է, Փաշայևների ընտանիքը բառացիորեն ուժային մեթոդով ձեռքերից վերցրեց Դեյազը և այս խմբագրական խմբին արգելեց զբաղվել ժուրնալիստիկայով, մինչև որ նրանք միջնորդներ գտան, գնացին ներկայացան իշխանություններին, նրանք էլ ասեցին կարող եք զբաղվել ժուրնալիստիկայով, բայց ոչ ադրբեջանարեն լեզվով և ոչ ներքին քաղաքականությամբ։ Եվ այդ Բայիմովին և իր թիմին թույլ տվեցին, որպեսի հիմնեն Armenia as կայքը, News as կայքը և ևս մեկը ռուսերեն, եթե չեմ սխալվում, Novosti as է կոչվում կամ Vesti as ռուսերեն լեզվով, դա էլ աշխատում է ռուսաստանյան տեղեկատվական դաշտում և հիմա այդ կայքերը առատորեն ֆինանսավորվում են ադրբեջանական պետության կողմից, մտնում են տրենդ կորպորացիայի մեջ, որը ևս պատկանում է Փաշայևների ընտանիքին և զբաղվում են հայկական հակակարողությամբ։ Պետք է ասեմ, որ ադրբեջանական կողմը առատորեն հակահայկական գործունեությունը և պրոադրբեջանական գործունեությունը առատորեն ֆինանսավորում է և այդ ֆինանսավորումը իրականացում է Հեյդար Ալիևի անվան հիմնադրամի միջոցներով։ Հեյդար Ալիևի հիմնադրամը հասարակական կազմակերպություն է, բարեգործական, անվանման մեջ այդպես է գրած, բայց ունի մեկ առանձնահատկություն։ Այն օրենքով կծված է Ադրբեջանի նավտային ընկերությանը, նավտային հիմնադրամին։ Եվ Ադրբեջանի նավտային հիմնադրամ մուտ գործող յուրաքանչյուր $1-ից 1 ցենտը գնում է ավտոմատաբար, գնում է առանց հարկվելու իհարկե, 1 ցենտը գնում է Հեյդար Ալիևի հիմնադրամ։ Եվ եթե հաշվի առնենք, որ խոսքը միլիարդավոր դոլարների մասին է, ապա այդ հիմնադրամը տարեկան ունի միլիոնավոր, ուրեմն, ոչ թե եկամուտ, այլ մուտքեր, տասնյակ միլիոնավոր մուտքեր, որոնք ծախսվում են ամբողջ աշխարհով մեկ հակահայկական գործունեության վրա, բայց միայն դրանով նրանց մուտքերը չեն ավարտվում, հասկանալու համար, թե ինչ հիմնադրամ է դա, պարզապես ասեմ, որ դրա ղեկավարը, պաշտոնապես ղեկավարը, առաջին տիկին Մեհրիբան Ալիևան է, որը նաև Ադրբեջանի առաջին փոխնախագահն է։ Այսինքն մոտավորապես պատկերացրեցիք ինչ ծավալների բան են, այն բոլոր աշխատանքները, որ դուք տեսնում եք կամ լսում եք, որ ինչ-որ տեղ բացվել է Հեյդար Ալիևի հրապարակ, ինչ-որ տեղ տեղադրվել է Հեյդար Ալիևի արձանը, իմացեք, որ դա ֆինանսավորվում է հենց այդ հիմնադրամից։ Ընդհանրապես ես պետք է ասեմ, որ Ադրբեջանում ցանկացած բան, որ մի փոքր լավ է ստացվել, սիրուն է կամ ինչ-որ տարբերվող է, անպայման կրում է Հեյդար Ալիևի անունը, այդպես է ընդեղ։
ու բոլոր քաղաքներում կան Հեյդար Ալիևի հրապարակներ, Հեյդար Ալիևի թանգարաններ, Հեյդար Ալիևի երիտասարդական կենտրոններ, մշակութային կենտրոններ, մարզական կենտրոններ, այսինքն ամեն ինչ պիտի, բան, այտենց կուլտ է, ոնց որ ժամանակին դուք մեծ մասը չեք տեսել, դա, բայց ես եւ Զորակը դա հաստատ դրա ականատեսը եղել ենք, Լենին պապիկն է Հեյդար Ալիևը իրենց, ամենուրեք նրա արձաններն են, ամենուրեք նրա հրապարակներն են, կուլտ լիճնեցի, էլի։ Եվ ուրեմն վերադառնալով այդ բանի թեմային ադրբեջանական ԶԴՄ-ների, ասեմ, որ նրանք ունեն ոչ թե մեկ, այլ մի քանիսը, նաև Իրևան ազնե իրենց հանրային ռադիոյի հայկական ծառայությունը 4-5 կայք ունեն հայալեզու, բայց այս Արմենիայի ազի նման ակուրատնի ոչ մեկ չի աշխատում։ Ես ենթադրում եմ, որ իրենց թարգմանիչները ազգությամբ հայեր են, ենթադրում եմ, որ իրենց թարգմանիչները օնլայն պարզապես Ռուսաստանում թարգմանում են, հետ են ուղարկում, որ փողին մնա, թե՞լի։ Ցավալի է իհարկե, բայց էսա, այն ինչ որ կա, շատ գրագետ հայերեն լեզվով թարգմանված ամեն ինչ անում են, տեղադրում են։ Սա այս նման կայքեր այդքան մեծ սպառնալիք հայկական տեղեկատվական դաշտին չեն ներկայացնում, բայց խնդիրն այն է, որ հայաստանյան կայքեր կան, որոնց համար սկզբնաղբյուրը այդքան հետաքրքիր չի, և հիմնականում զբաղված են իրենք կոպի փաստով, ընդ որում էական չի, որտեղից է կոպի փաստը արվում, իրանց համար կարևորը քանակն է և բանը, ծավալը, որ շատ լինի, շատ մարդ կարդա։ Էնպես որ, եթե ինչ-որ մի կայքում հայկական տեսնեք գրած է Խանկենդի կամ ինչ-որ Շուշա, հա, ապա կարող եք անմիջապես մի հատ Google-ում search տալ և համոզվել, որ իրենք այդ ինֆորմացիաները, այդ լուրերը վերցրել են ադրբեջանական կայքերից և պարզապես copy-paste են արել իրենց կայքերը։ Սա առաջինն է։ Սպառնալիքների երկրորդ խումբը դա քողարկված ադրբեջանական կամ ադրբեջանամետ կայքերն են և ԶԼՄ-ները։ Օրինակ, այստեղ ներկայացված է Վեստնիկ Կովկազը, որը շատ են սիրում ցիտել հայաստանյան որոշ կայքեր, Վեստնիկ Կովկազը, արտաքուստ որ նայում ես, Վրաստան, ինչ-որ Օսեթիա և այլն, բայց դա սաղ շիրմայա։ Իրականում սա Մոսկվայի ադրբեջանցիների կայքն է, որի նպատակն է Ռուսաստանում պրո-ադրբեջանական տրամադրություններ ստեղծելը և հակահայկական։ Այս կայքը ֆինանսավորում է այն նույն մարդը, ում որ պատկանում էին շուկաները, որտեղ հայերին արգելեցին ծիրան վաճառել։ Այդ նույն մարդիկ են, իրենք բան են, կիսով չափ ադրբեջանցի են, հիմնականում գորսկի եվրեի, որոնք ապրում են Ադրբեջանում, մենք եղել ենք Գաբալայի կողքը, մի գյուղ կա, որը կոչվում է Կրասնայա Սլաբադա, որը գորսկի եվրեիների, այսինքն լեռնային հրեաների հայրենիքն է համարվում, այնտեղ հանդիպել ենք հրեաների հետ, և պատկերացրեք, նրանք լիովին աջակցում են Ադրբեջանի այս ագրեսորական քաղաքականությանը, որևէ տարբերություն մենք չնկատեցինք նրանց և ադրբեջանցիների միջև։ Ուրեմն, այս կայքերը, Վեստնիկ Կովկազը, մի քանի այլ կայքեր ևս, ֆինանսավորվում են առատորեն Մոսկվայի և ընդհանրապես Ռուսաստանի ադրբեջանցիների կողմից և ծառայում են նրանց շահերին։ Կա նաև այսպիսի մի կայք, որը մի քանի փորձագետներ արդեն մի 5 տարի է դրա մասին հայտարարում են, բայց մեկ է, շատերը շարունակում են ցիտել այդ կայքը, այն կոչվում է armenianreport.com, այդ armenianreport.com-ը
ռուսալեզու ընկայք է, որը արվում է հայերի կողմից, բայց դա ադրբեջանական կայք է։ Այնտեղ իհարկե կտեսնեք հայերեն ազգանուններ, Հակոբ Մուսայելյան, եսիմ ինչև այլն, բացարձակապես կապ չունի, դա ադրբեջանական կայք է, և այդ ադրբեջանական կայքը միշտ ինչ-որ բաներ է գրում, որոնք հետագայում, ասենք Հայաստանի ընդդիմադիր լրատվամիջոցների կողմից, ցիտվում են, թարգմանվում, տեղադրվում են ստեղ և այլն, իրականում ադրբեջանցիները շատ խելացի են գտնվել և բացել են մի կայք, որի անվանումը նույնանում է հայտնի Սփյուռքահայ Armenian Report.org կայքի հետ, որտեղ իսկապես տարիներ շարունակ շատ հեղինակավոր նյութեր էին հրապարակվում, հիմա էլ հրապարակվում են, բայց այդպես շփոթություն է առաջացրել և շատերը, ընթերցողներից շատերը Armenian Report.org-ը շփոթում են Armenian Report.com-ի հետ։ Դա ադրբեջանական կայք է, որը ևս ֆինանսավորվում է իրենց պետության կողմից և ներկայանում է որպես հայկական։ Նու դրանց ինչքան էլ զգուշացնում ենք, մենք տեղեկացնում ենք, որոշ լրատվամիջոցներ կամա թե ակամա ցիտում են, շարունակում են օգտագործել իրենց նյութերը, իրենց լրահոսում, և երբ որ մենք ասում ենք, որ սա կեղծ է եւ արն, հա, առանց հավեսի հեռացնում են, բայց մի օր հետո կարող են էլ իրենից բանվել։ Դա սա սպառնալիքների երրորդ խումբն է, կամ նաև պարզապես ադրբեջանամետ կայքեր Ռուսաստանում և այլ երկրներում։ Դուք գիտեք, որ հայկական Սփյուռքը շատ մեծ բաներ կատարում այս օրերին, հավաքվում էին նաև լրատվամիջոցների խմբագրությունների առջև, այդ թվում նաև CNN-ի, Fox News-ի և այլն, և պահանջում էին, որպեսզի նրանց ինֆորմացիան միակողմանի չլինի։ Իհարկե, որոշ տեղերում որոշակի հաջողություններ ունեցան, բայց մեծամասամբ անօգուտ էր։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ նաև դրան ադրբեջանցիները լավ պատրաստվել էին, այդ լրատվամիջոցներում գովազներ էին տեղադրել, Ադրբեջան Land of Fire բանման է դրանք տեղադրել են, և այդ լրատվամիջոցները ստիպված կամ հարկադրված կամ իրենց սեփական ցանկությամբ ցույց էին տալիս հիմնականում հենց ադրբեջանական կողմի տրամադրած ինֆորմացիան, լուրերը, տեսանյութերը։ Ինչ վերաբերում է օրինակ Ռուսաստանին, իմ գործընկերներից մեկը, ով Ռուսաստանում զբաղվում է PR-ով, ինձ ասաց, հարցեցի, ինչով է պայմանավորված, որ ռուսաստանյան լրատվամիջոցների զգալի մասը հանդես է գալիս ադրբեջանցիների աջակցությամբ, ասեց, որ կոնկրետ Գուսմանի անունից այստեղ մարդիկ են գալիս մեծ պայուսակներով և հանդիպում են ղեկավարների հետ լրատվամիջոցների և այդ մեծ պայուսակներից հանում են տրցակներով պարզապես գումարներ, փողեր և բառացիորեն պարզապես գնում են այդ լրատվամիջոցները, իրենց կարծիքը, իրենց բանը, և որից հետո դրանք սկսում են կամ լուսաբանել կոնֆլիկտը միայն ադրբեջանական կողմից, կամ կեղծ բալանս պահպանել, շարունակելով հրապարակել առաջին հերթին ադրբեջանական կողմի տված տվյալները։ Արդյունքում դա էր պատճառը նաև, որ Ռուսաստանում առաջին մի քանի օրերին հատկապես տպավորություն էր ստեղծվել, որ ադրբեջանցիները ոչ մի բան չեն արել, իսկ հայկական կողմը, հատկապես հենց Հայաստանից, ռմբակոծում է Գյանջան և ադրբեջանական մյուս բնակավայրերը։ Այսինքն, որովհետև լրատվությունը գնում էր միակողմանի և որքան էլ մեր կողմը ճչում էր, ինչ-որ բաներ էր փորձում անել,
նախապատվությունը տրվում էր բանը։ Նույնիսկ այն դեպքում, երբ որ ռուսական այդ լրատվամիջոցները հասկանում էին, որ տեղեկատվական այդ հոսքերը վնաս են հասցնում ոչ միայն Հայաստանին եւ ոչ միայն հայկական կողմին, այլ նաեւ հենց բուն ռուսական Ռուսաստանին, որովհետեւ շահեր կան, որ Հայաստանի եւ Ռուսաստանի մոտ համընկնում են։ Օրինակ, ահաբեկիչների դեմ պայքարը ոչ մի դեպքում չպետք է որ ողջունվեր, այսինքն ահաբեկիչների ներգրավումը ադրբեջանական կողմից ոչ մի դեպքում չպետք է որ ողջունվեր ռուսաստանյան ԶԼՄ-ների կողմից, բայց արի ուտես, որ իրենք պարզապես այդ փաստը լրատվամիջոցների մեծ մասը կամ անտեսում էին, կամ ներկայացնում էին Իլհամ Ալիևի բարերը այն մասին, որ it is absolutely fake news։ Ոնց է ինքը հա հարցազրույցում ասում էր, լրագրողը ասում է, բայց մերոնք տեսել են, ասում է it is fake news absolutely, հա։ Եվ ռուսները փաստորեն ռուսական լրատվամիջոցները իրենց պետական ազգային շահերի դեմ գնալով նաև նպաստեցին, որպեսի ռուսական հասարակությունում հայերի դեմ բացասական կարծիք ձևավորեն։ Հուսով եմ վաղ թե ուշ իրենք դրա համար նաև պատասխան կտան, մի օր ինչ-որ մեկը կգա և կասի հելը դավայցին։ Սպառնալիքների երրորդ խումբը գալիս էր ադրբեջանական աղբյուրներից տեղեկություններ քաղող եւ հայկական տեղեկատվական դաշտ ներմուծող հայերից 16 թվականին հատկապես աշկի էր ընկնում կայք կար հարթակի եմ, հիմա կարծեմ գոյություն չունի, եւ նմանատիպ բազմաթիվ կայքեր իրենք դավաճան չեն, ճիշտ հասկացեք, դրանք այդ կայքերի նման տեսակը կոչվում է clickbait։ Clickbait կայքեր են կոչվում այն կայքերը, որոնց համար նշանակություն չունի ինչպես ստանալ click-եր կամ ինչպես ստանալ like-եր, այլ նշանակություն ունի միմիայն դրանց քանակը, հա։ Դուք երևի տեսած կլինեք վերջին շրջանում, որ վերնագրեր, որտեղ գրած է Նիկոլ Փաշինյանը հնչում ապտակ հասցրեց ես իմ ում, որտեղ բանը ասենք ինչ-որ լուսանկար կոլաժ սարքած, որտեղ ասենք Փաշինյանի ինչ-որ մեկին, ասենք Ալիևին ապտակը հասցնում եւ այլն, եւ այդ կայքերը բացարձակ իհարկե կեղծիքով են զբաղում, նույնիսկ լեզուս չի պետք դա անվանել դեզինֆորմացիա, ինչու դեզինֆորմացիա, որտեղ Ժողովուրդ ջան, դեզինֆորմացիայի մեջ, ինչպես արդեն նշեցի, միայն ու լավ 30-ից 50%-ն է դեզինֆորմացիա, հա, մնացածը պետք է ճշմարիտ լինի։ Այսինքն, երբ որ դուք դեզինֆորմացիա եք պատրաստում, սա գործնական խորհուրդ է ստացվում, բայց իրականում խնդրում եմ մի պատրաստեք դեզինֆորմացիաներ, երբ որ դեզինֆորմացիա եք սարքում, գոնե գործող պերսոնաժները կամ դեմքերը պետք է իրական լինեն։ Երբ որ դուք գրում եք Հայաստանի վարչապետ, գոնե պիտի գրեք Նիկոլ Փաշինյան, չեք կարող գրել Հայաստանի վարչապետ Պողոս Պողոսյան։ Հա, միանգամից դա հասկացվում է, որ բան, դա ես չեմ օրինը, ապա տեղեկատվության եւ տեղեկատվական պատերազմի ժամանակակից կանոնները մշակել է 40-ականների սկզբին, այսինքն 30-ականների վերջին ֆաշիստական Գերմանիայի պրոպագանդայի եւ ինֆորմացիայի նախարար Յոզեֆ Գեբերսը։ Եվ նրա գործողությունները, խորհուրդները եւ կանոնները գործում են մինչեւ հիմա, պարզապես ավելի կատարելագործվել են, բայց բազային այդ բաները իրանն են։ Եվ ապատեղեկատվության մեջ գոնե մի մասը հաստատ լինում է իրական, հա, եթե մենք ասում ենք մեր ուժերը գրավել են, ենթադրենք Ֆիզուլին, այդտեղ կեղծը մենակ գրավել բառը կարող է պարզապես զիջել են, հա, բայց համ մեր ուժերը, համ Ֆիզուլին իրական են։ Իսկ clickbait կայքերը կարող են 100% անոց ասենք ինչ-որ կեղծիքներ բանանել, որտեղ իրական կարող է լինել մենակ գործող անձներից մեկի անունը, բայց մարդկանց գարի մասին այդ լուրերը շատ են դուր գալիս, մենք էլ չենք կարող ձեզ հետ միասին ցավոք, ցավոք, շատ-շատ ցավոք
չեն կարող գլուխ գովալ մեդիագրագիտության բարձր մակարդակով, այնպես որ այո, ստիպված եմ խոստովանել, որ նաև այդ առումով մենք լիքը խնդիրներ ունենք, որտեղ մեր հասարակությունը մեդիա գրագետ չի, անգրագետ է։ Եվ այդ է պատճառը, որ հարթակը եւ դրա նման բազմաթիվ կայքեր, ես ձեզ մի թիվ ասեմ, պարզապես աթորներից մի ընկեք, մեզ մոտ շուրջ 200, հենց այս պահին, շուրջ 200 լրատվական կայք կա։ Հայաստանում շուրջ 200 լրատվական կայք կա։ Այդ կայքերի շատերը մի օր փակվում են, մյուս օրը նորն է առաջանում, երրորդ օրը ուրիշն է փակվում եւ այդպես, այսինքն կայքեր կան, որոնց անունները դուք պարզապես չեք էլ հասցնում հիշել։ Նրանք քիքերնիկի կյանք են ունենում։ Բայց հիմա որ ես ձեզ խնդրեմ թվարկել 10-15 լրատվական կայք, կարծում եմ շատերը 5-6-ից հետո չեք էլ հիշի։ Եվ սա պատահականություն չի, որովհետև ունենք տասնյակ նման լրատվական կայքեր, ովքեր զբաղվում են առաջինը գրագողությամբ, երկրորդը կեղծիքով, երրորդը մանիպուլյացիաներով եւ ապատեղեկատվությամբ։ Ունենք կայքեր, որոնք ամեն օր տասնյակ լուրեր են հաղորդում, որոնք սկսվում են մեր հավաստի տեղեկություններով բառակապակցությամբ։ Այդ 10-ից 9-ը մի քանի ժամվա ընթացքում հերքվում են, բայց դա պատճառ չի հանդիսանում, որպեսզի իրենք հաջորդ օրը գոնե մի հատով պակասնացնեն այդ լուրերի քանակը։ 10-ից 9-ը հերքվում է, ընդ որում հերքում են հենց բուն բաները, այդ լուրում հիշատակված մարդիկ, մի քանի ժամվա ընթացքում, բայց իրենց նպատակն է մարդկանց, այդ մարդկանց լարման մեջ պահելը։ Լարման մեջ պահելն է իրենց նպատակը, նպատակը մարդկանց իրազեկելը չէ, բայց հատկապես ինձ գժվցնում է այդ առաջին բանը, նախադասությունը, մեր հավաստի տեղեկությունները, կամ կառավարությանը մոտ մեր աղբյուրները։ Պետք է անպայման պատճառ լինի, թե դու ինչու աղբյուրը չես նշում։ Եթե չես նշում, իմ համար դա նշանակում է, որ համարյա 99%-ով դու սուտ ես ասում, հորինել ես դա, կամ պատվերով ես դա տպագրում։ Իմ եսը տենց եմ ընկալում, որպես մեդիա փորձագետ։ Պարտանիքների 4-րդ խումբը, դա այն լրատվամիջոցներն են, որոնք կոչվում են վիդեո հոստինգ։ Վիդեո հոստինգներ են դրանք, մարդկանց հետաքրքրության վրա գումար վաստակող կայքեր, տեսա հոստինգներ եւ Facebook-յան էջեր։ Այն փողին մունատն են, էլի։ Ուրեմն այստեղ ներկայացված է սքրինշոթ, Mayo Video կայք կա, ուրեմն որն է սրանց այս հոստինգների առանձնահատկությունները, սիրելի գործընկերներ։ Երբ որ դուք այնտեղ որևէ տեսանյութ եք տեղադրում, թե զվարճալի, թե լուրջ, յուրաքանչյուր դիտումից դուք գումար եք ստանում։ Հիմա ստեղ որ նայեք, Защитываем до 15 просмотров на одного пользователя. Выплаты каждую среду на WebMoney отчисляем более 60% с рекламного заработка. Ասեմ սենց, մեկ դիտման համար հնարավոր է ստանալ 15-20 ցենտ։ Եվ դա դրդում է բազմաթիվ մարդկանց, որպեսզի իրենց բան ու գործը թողեն, ստեղից ընդեղից վիդեոներ գտնեն, որի հետ իրենք որևէ առնչություն չունեն, եւ այդտեղ տեղադրեն նաեւ այտենց հնչում մի վերնագիր հորինելով, օրինակ պատերազմի ընթացքում հաստատ տեսած կլինեք այդ տեսանյութը, հայ դիպուկահարը
ծբխում է ադրբեջանցու ադրբեկամ սիրիացի վարսկանի գլուխը, այն որ սնայպերով խփում են բանը, բայց դա նկարած է իրականում 7 տարի առաջ Սիրիայում է նկարած, հայտնի տեսանյութ է եւ որևէ առնչություն բնականաբար մեր հետ չունի։ Պարզապես մարդկանց հետաքրքրությունը բանը շահգործելով նման նյութերը տեղադրվում են եւ նման նյութերը շատ են շփոթության աստիճան հասցող։ Ես որպես մեդիա փորձագետ, որ ինձ խնդրում են պաշտպանության նախարարությունից նա նայեր սա իրական է թե չէ, ինձ ժամանակ է շատ երկար պետք լինում յուրաքանչյուր անգամ, որպեսզի հասկանամ սա մեր հետ կապ ունի թե ոչ, միջև բնօրինակը գտնում եմ, համոզվում եմ, որ սա արդեն եղել է նախկինում ցուցադրվել։ Այդ չեմ ասում, որ հասարակ մարդիկ ոնց պիտի կարողանան դա գուշակեն կամ հասկանան։ Ես պարնալիկների 5-րդ խումբը, Ջորջ ջան, ես զգում եմ մի փոքր հոգնածնողա, շատ ինտենսիվ է, դրա համար այս պրեզենտացիան ավարտելուց հետո 3 րոպե ընդմիջում ձեզ կտամ, մի հատ ջուր խմեք, թարմանաք, որ հետո շարունակենք, հա։ 5-րդ խումբը դա Facebook-յան կեղծ օգտատերերն ու խմբերն են, այստեղ ես ցուցադրել եմ Ռազմինֆոյի կեղծ էջը, որը ադրբեջանցիներն են ստեղծել, բայց նման կեղծ էջեր օրինակ այս պատերազմի ժամանակ բազմաթիվ էին, Արծունի Արծունի կեղծ էջն էին ստեղծել, Շուշանի Ստեփանյան, Արցախցիների, եւ այնքան շատ էին դրանք, որ նույնիսկ երբ որ Վահրամ Պողոսյանը, որը մամուլի քարտուղարն է Արցախի նախագահի, հրապարակեց, որ Շուշին հանձնվել է, մարդիկ միանգամից սկսեցին գրել, էսի կեղծ էջ է, հետո սկսեցին գրել, ահա, ադրբեջանցիները կոտրել են իր էջը, այնքան հաճախ էր եղել նման բաներ, հետո էլ նույնիսկ բան էին գրում, որ տեսեք ադմինիստրատորներից մեկը Ադրբեջանում, բայց փաստորեն հենց ինքն էր գրել, ինքը հետո չհերքեց, որ ինքն է գրել, բայց նորից եմ ասում, շատ-շատ էր եղել։ Մենք մի անգամ բան ստացանք, նամակ ստացանք, գրած է Շուշան Ստեփանյան Gmail, կարծեմ այտենց հասցեից էր եկել, որտեղ գրված էր բանի ուղերձը, գլխավոր շտաբի պետ Օնիկ, չեմ հիշում ինչ անի, ուղերձն էր, ու բանը այն որ ասում եմ դիավոլ դիտալեղ, այսինքն սատանան մանրուկների մեջ է, պատրաստվում էինք դա տեղադրենք մեր մոտ իր ուղերձը, միջև որ նախավերջին ուրեմն տողում նկատեցի սենց բանա գրած, չնայած Արայիկ Հարությունյանը եւ Դավիթ Տոնոյանը զոհվեցին, բայց ու շարունակություն չկա, ու հետո ոնց որ բան կոչ եմ անում բոլորին կանգնել երկրի պաշտպանության եւ այլ, ասում բայց չի հետաքրքիրը, սկսեցի ընդորում ինքը, գիտեք, բանի գլխավոր շտաբի բլանկի վրա էր տեքստը, բանով էր հավաքած, նորմալ էլի, ուրեմն մի փոքր ուսումնասիրեցի, նկատեցի, որ մեյլի մեջ Ստեփանյան է գրած երկու նեյովա, այսինքն ոչ թե Ստեփանյան, այլ երկու նաեւ այդպես կեղծել էին մեյլի հասցեն, բայց բոլոր լրատվամիջոցների հասցեները ունեին փաստորեն ադրբեջանցիները եւ ունեին նաեւ այդ բլանկը, որի վրա իրանք ուղարկում են, այսինքն շատ նման էր, բայց այդ որ կիսատ էին թողել այդ նախադասությունը, դա միանգամից բան արեց, նաեւ ասենք շատ մարդիկ չէին նկատել, իդեպ որոշ լրատվականներ բացարձակապես իրանք չեն ստուգում բովանդակությունը, նայում են ումից է եկել, այդպես վերցնում են, ճպստում են իրանց մոտ, եվ այտենց է գնացել էր, միջև որ չտեղեկացրեցինք, որ սա կեղծ է, իրենք էլ իրենց էջերում գրեցին, թե Արծունը, թե Շուշանը, եւ բանը, բայց ուզում եմ ասեմ, նաեւ այդ առումով կեղծ օգտատերեր, շատ-շատ կեղծ օգտատերեր, բան, նաեւ հայկական քանքերով, ասենք գրավելով հայկական օգտատերերի անունները կոտրելով, էլի,
Եվ այն օկտատերերը, որոնք հետագայում չեն փորձել իրանց էջերը վերականգնել, այլ ստեղծել էին նորերը։ Եվ դրանք կոնկրետ այդ օրերին աշխատեցին, այսինքն խուճապ տարածելու, ապա տեղեկատվություն, ադրբեջանական վիդեոները գցում էին իրանք հայկական տեղեկատվական դաշտ, մեկը մյուսին էին ուղարկում, ինչ որ բաներ էին անում, այսինքն այն բոլոր բաները, որ հնարավոր է տեղեկատվական պատերազմներում օգտագործել, ադրբեջանցիները օգտագործեցին։ Ու մենք որոշակի լուծումներ էինք առաջարկել, որոնք բնականաբար չկիրառվեցին, չաշխատեցին, որտեվ, ինչպես արդեն նշեցի ամենասկզբում, թմբիրի մեջ էին, թմբիրի մեջ էր հայկական բանը, չգիտես ինչի համոզված էին, որ պատերազմ չի լինելու, չնայած 16 թվականը և 18 թվականի հուլիսը ցույց տվեցին, որ ոչ թե չի լինելու, այլ լինելու է մոտ ժամանակներս։ Մենք առաջարկեցինք նախ սկսել դպրոցներում մեդիագրագիտություն, դպրոցներում և ընդհանրապես հասարակական բաներում մեդիագրագիտության դասընթացներ իրականացնել։ Հիմնական նպատակը, ժողովուրդ ջան, ֆեյք նյուսը, կեղծ լուրը իրական լուրից տարբերելու հմտությունները զարգացնելն է։ Ես շատ շնորհակալ կլինեմ, քանի որ դուք մեծամասամբ ներկայացնում եք նաև հասարակական սեկտորը, որպեսզի առաջիկա տարիներին ձեր գործունեության որպես մեկ ուղղություն ընդգրկեք մեդիագրագիտության բարձրացումը, թե երիտասարդ սերնդի, հատկապես երիտասարդ սերնդի, որտեվ իրենք են մեր ապագան, բայց նաև այն մարդկանց, ովքեր ակտիվորեն մասնակցում են այսօր հասարակական գործունեությանը, այսինքն բուն հենց ձեր կազմակերպության անդամների, դրանց հարող մարդկանց, եթե կարող եք նման դասընթացներ անցկացնել ինքնուրույն, մենք ձեզ շատ շնորհակալ կլինենք, եթե ձեզ անհրաժեշտ է դրա համար վերապատրաստվել, ապա հայտ եք գրում մեդիա նախաձեռնությունների կենտրոնին, դա նախկին ինտերնյուսն է, և իրենք հատուկը տենց բան ունեն, որ հասարակական կազմակերպությունների, ուսուցիչներին մեդիագրագիտության դասավանդման մեթոդիկա են սովորացնում, ոչ թե մեդիագրագիտություն են իրենք սովորացնում, դա էլ իրա հետ, բայց մեթոդիկա, նաև դասագիր կա, որը ես կարող եմ ձեզ ուղարկել, եթե դուք չունեք նման մասնագետ կամ չունեք հնարավորություն այնտեղ վերապատրաստվելու, ապա կարող եք դիմել իմ միջոցով, ես կամ ինքս կամ պետ համասարանի մեր դասախոսներից շատերը կարող են այդ դասընթացը գալ, անցկացնել օրինակներով, կոնկրետ ցույց տալով եւ այլն։ Իհարկե, մեկ օրը դրա համար այնքան էլ բավական չի, բայց այդ դասընթացները, եթե իրենք անցկացնեն, գոնե այն մարդիկ, ովքեր դրանք կմասնակցեն, իրանք ևս որոշակի առումով պատրաստ կլինեն հետագայում իրենց գիտելիքները կիսել իրենց ընկերների, գործընկերների հետ։ Ժողովուրդ ջան, սենց ցածր մակարդակի մեդիագրագիտության, երբ որ հասարակության զգալի զանգվածը տարածում է չստուգված մանիպուլյատիվ տեղեկություններ, մենք չենք կարող հույս ունենալ, որ կարող է երբևիցե տեղեկատվական պատերազմ հաղթենք, մենք չենք կարող հաղթել, երբ որ ամբողջ համացանցը հայկական նշում է Գետաշենի և Շահումյանի շրջանի գրավումը, այն դեպքում, երբ որ կան ակնհայտ ապացույցներ, որ մենք այդ օրը հանձնել ենք մատաղիսի, որովհետև մի քանի հոգի ընդամենը գրում են իրենց մոտ, որ դնում են եսիմինչ Գետաշեն երգը և ասում են, մերոնք հենց նոր մտան Գետաշենը վերցրեցին։ Որտեղ եթե ինչ-որ մեկը մի փոքր գրագետ է և քարտեզի կարող է նայել, կհասկանա, որ Գետաշենը համարյա Կիրովաբադին, այսինքն Գանջայի հարևանությամբ է, և այնտեղ հասնելու համար տասնյակ կիլոմետրեր պետք հաղթահարել։ Չի կարելի, հնարավոր չի հաղթել մի հասարակությունով, որտեղ մեդիագրագիտության մակարդակը շատ ցածր է։
գրագիտությանն է, բայց մեդիա գրագիտության մակարդակային ցածր է, որ դրանով օգտվում են բազմաթիվ մեդիա մանիպուլյատորներ, կեղծիկ տարածողներ եւ տրամադրություններ ստեղծողներ, հասարակական կարծիքներ ձևավորողներ։ Քանի դեռ մեր մեդիա գրագիտության մակարդակը այդքան ցածր է, մենք հաջողություն տեղեկատվական քաղաքականության մեջ չենք ունենալու։ Երկրորդը լրագրողների եւ ԶԼՄ-ների ղեկավարների հետ համապատասխան աշխատանքն է, այս պատերազմի ժամանակ եւս դա չարվեց ի դեպ։ Խաղի ընդհանուր կանոններ չմշակվեցին, փոխադարձ հարգանք չեղավ, պետությունը պարզապես խաղի կանոններ որոշակի պարտադրեց եւ սկսեց պատժել բոլոր նրանց, ովքեր այդ կանոնները չէին պահպանում, ովքեր քննադատության ինչ-որ ձայն էին հնչեցնում, ովքեր ասում էին պետք է հասարակությանը ճշմարտությունը ասել, ովքեր տիրապետում էին բան, պետությունը նրանց պատժում էր եւ պարտադրում էր, որպեսզի իրենք տարածեն միայն պաշտոնական տեղեկատվություն։ Հավելվածների մշակում եւ տարածում, սա եւս պետք է արվեր, որը չարվեց, արդյունքում տեղեկատվական, նույն տեղեկատվական խողովակները օգտագործվեցին ինչ որ 2016 թվականին, դա առաջին հերթին Արձրուն Հովանեսյանի եւ Շուշան Ստեփանյանի, ինչպես նաեւ Արցախյան 6-7 գործիչների բաներն էին, Facebook-յան էջերն էին, որոնց միջոցով նրանք հաղորդակցվում էին հասարակության հետ, դա սխալ է, որտեղ եթե Facebook-ը անջատվեր, Հայաստանի հասարակությունը, Արցախի Հանրապետության հասարակությունը եւ ընդհանրապես աշխարհի հայությունը կզրկվեր իր ինֆորմացիայի իր միակ խողովակից։ Հա, պատկերացրեք, պարզապես Facebook-ը անջատվեր Հայաստանում։ Պատկերացրեք, Հայաստանի իշխանությունները Facebook-ը անջատեին, որպեսզի ապակե տեղեկատվություն չտարածվի։ Դե հիմա ինձ ասեք, պիտի սպասենք ամեն օր մինչև ժամը 10-ը, որ իմանանք ինչ է եղել ռազմաճակատում։ 16 թվականին մենք խստորեն դատապարտեցինք իշխանության աշխատանքի նման ոճը, որ օգտագործելով Արձրուն Հովանեսյանի անձնական էջը, անձնական Facebook-յան էջը, նրանք դրանով էին տեղեկացնում հասարակությանը իրադարձությունների մասին։ Նույն սխալը իրականացրեցին, կրկնեցին նաև նոր Հայաստանի իշխանությունները, նորից Արձրուն Հովանեսյանը, նորից Facebook-յան էջ գումարած այդ ժամը 10-ի ասուլիսներ, որը կար նաև 16 թվականին։ Չեմ կարա ոչ մի բան ասեմ, բայց հենց պատերազմը վերջանում է, բոլորը արխային են ընկնում, դառնում են տենց բան, հանգիստ, որևէ բան չեն ձեռնարկում, որևէ քայլ չեն կատարում։ Բավական է ասել, որ Հայաստանը պատերազմի մեկնարկի օրը չուներ կիբեր զորքեր։ Սովորաբար բոլոր երկրներում, ովքեր գտնվում են պատերազմի վտանգի մեջ, եւ դուք կարող եք դրա մասին հարցնել Սամվել Մարտիրոսյանին, ունենում են այսպես կոչված կազմակերպություն ՍԵՐՏ, որը արագ արձագանքման կիբեր զորքերն են, որոնք գալիս են փրկելու պետական համակարգի կայքերը, ապահովում են լրատվական կայքերի անվտանգությունը եւ այլն եւ այլն։ Տասնյակ, հարյուրավոր կայքեր կոտրվեցին այս պատերազմի օրերին, ներառյալ ամենակարևորները՝ GOV.am եւ Prime Minister.am, որոնք պետք է պաշտպանված լինեն, չգիտեմ ինչ մակարդակով։ Կոտրեցին Mulberry-ն, այսինքն այն տեղեկատվական համակարգը, որով պետությունը բաներ է շրջանառում, փաստաթղթեր։ Եվ մենք չմտածեք, թե ցնցումները վերջացել են բացահայտումները։ Ադրբեջանի ձեռքում են հայտնվել հուշ կարևոր գաղտնի տեղեկություններ, փաստաթղթեր, որոնք իրենք հրապարակելու են այն ժամանակ, երբ որ իրանց պետք լինի։ Մեր պետությանը, մեր իշխանություններին, պետականությանը վնաս հասցնելու, մաքսիմալ վնաս հասցնելու նկատառումով, որտեղ կոտրել են Mulberry-ն, որը ներքին փաստաթղթաշրջանառության համակարգն է,
եւ տարել են այդ թվում նաեւ գաղտնի եւ ծառայողական փաստաթղթեր։ Կոտրել են ներքին համակարգեր, կոտրել են Ղարաբաղ Տելեկոմի ցանցն են կոտրել, ջնջելով բոլոր տեղեկությունները, տվյալները, որի արդյունքում Արցախում պատերազմի սկզբի առաջին մի քանի օրը հեռախոսային կապը բացակայում էր։ Մարդիկ պատրաստված եկել են պատերազմի բոլոր իրենց տեղեկատվական զենքերով, որին մենք դիմակայում էինք պարտիզանական գործողություններով, ինչպես միշտ։ Ամսի 28-ին նոր սերտ ձևավորվեց, այսինքն նման հիմնարկ առաք արձագանքման, ընդ որում ընդգրկվեցին ոչ թե պետական մասնագետներ պետության կողմից, այլ հայրենասեր տղեկ հերոսներ, նորից հերոսներ, ժողովուրդ ջան, հոգնեցինք արդեն, պետք է պետական հիմքերի վրա դրվի։ Մարդիկ իրանց անձնական բիզնեսները թողած ընդգրկվեցին այդ գործի մեջ երկու ամիս և հիմա էլ շարունակում են պաշտպանել հայկական ինտերնետը։ Շատ այդ մարդիկ, որ չաշխատեին, հիմա մեր հետ շփումը հնարավոր չէր լինի։ Կարային պարզապես հայկական ամբողջ տեղեկատվական համակարգը շարքից հանեին, ոչինչ չասնեին։ Մարդիկ պատրաստվել էին պատերազմին, իսկ մենք թիթեռնիկ էինք նկարում։ Պաշտոնական աղբյուրների արագ արձագանք։ Ինչ-որ որոշ բաներին արագ արձագանքում էին, որոշ բաներին չէին արձագանքում։ Արցախում շատ ընդհանուր առմամբ, ռոջան, պատերազմների ժամանակ սովորաբար ընտրվում է մեկ խոսնակ, լավ, երկու, լավ, բայց ոչ 6-7։ Արցախում խոսնակները, ուրեմն, մամուլի քարտուղարից բացի, Վարամից, նաև խորհրդական Դավիթ, չեմ հիշում ազգանունը, Բաբայան, նաև պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Սուրեն Սարումյան, նաև արտակարգ իրավիճակների մամուլի քարտուղար, նաև օմբուդսմեն Արտակ Բեգլարյան, բոլորը հերթով նույն ինֆորմացիաները տարածում են, բայց մի ժամ բանում ստացվում է, որ նույն իրադարձությունը 6 անգամ է տեղի ունեցել, որտեղ երբ որ առավոտյան ռմբակոծության մասին ժամը 4-ին ես հաղորդում, չես մտածում, որ մարդիկ մտածում են, որ նոր էլի են ռմբակոծել։ Ցույց է տալիս նաև ռազմական և ոչ ռազմական կառույցների փոխգործակցության բացակայությունը կամ ոչ լիարժեք լինելը, այն որ իրար դելավ դրանք ինչ են հասկանում։ Իրազեկման համար սոցիալական կայքերի լայն օգտագործումը։ Իդեպ, մենք շատ թույլ ենք Twitter-ում հայկական կողմը, բառացիորեն 3-4 օրվա ընթացքում Twitter-ում մոտ 50,000 մարդ ընդգրկվեց հայկական կողմից, որտեղ առաջին օրերին ընդեղ միայն ադրբեջանական և թուրքական ինֆորմացիա էր պտտվում։ Այդ 50,000 հոգին, որոնք ռետվիտ տվիտ էին անում անգլերեն, ռուսերեն լեզուներով, բավականին լուրջ եղանակ ստեղծեցին, բայց դա էլ ուշացած քայլ էր, որովհետև ադրբեջանցիները տեղեկատվական գործողություններ ունեին մշակած նաև Twitter-ում և իրենք այդ գործողությունները իրականացրեցին։ Հաջորդը, կեղծարարների հայտնաբերում չեզոքացում աշխատանք, որը գրեթե չարվեց, նաև են պարզ պատճառը, որ կեղծարարների մեծ մասը հայկական պրոֆիլներով ադրբեջանցիներ էին, նորաստեղծ պրոֆիլներով, fake պրոֆիլներով և իրական պրոֆիլներով, բայց որոնք գրաված էին։ Եվ ամոթի ցուցակի ստեղծում և հրապարակում մենք առաջարկեցինք ՊՆ-ին, որպեսզի իրանք հրապարակեն այն clickbait հայկական կայքերի անվանումները, ովքեր ոչ ստույգ տեղեկատվություն են տարածում և խուճապ և պարտվողական տրամադրություններ են ստեղծում հայկական համացանցում և հասարակությունում, բայց պաշտպանության նախարարությունը և մյուս պետական ռեսուրսները խուսափեցին
մտնել արճակատման մեջ այդ լրատվամիջոցների հետ, որովհետև չուզեցան նոր ճշնամիներ ունենալ եւ ասացին դու կարեք։ Ինչ բացատրելով թե մենք ոնց կարող ենք հանդիսանալով լրատվամիջոց ինքներս ուրիշ լրատվամիջոցներին ինչ որ ցանկերում ընդգրկել։ Անպես որ այս անգամ եւս այդ վայ լրատվամիջոցները, այդ псևդո լրատվամիջոցները մնացին հերթական անգամ անպատիժ։ Եթե այս թեմայով կան սիրելի գործընկերներ, հարցեր, խնդրեմ, լսում եմ ձեզ, եթե ոչ երկու րոպե պարզապես ընդմիջում ձեզանից խնդրեմ, որպեսզի դրանից հետո անդրադառնամ հաջորդ թեմային, որը տեղեկատվական անվտանգությունն է մեր և հասարակության։ Կան հարցեր, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ալավերդյան։ Մի հարց, կոնկրետ իմ մոտ որպես քաղաքացի տպավորությունը, որ պետական համակարգում անլրջություն կա տեղեկատվական անվտանգության հետ կապված, արդյոք դա այդպես է, որովհետև թե մամուլի խոսնակների աշխատանքը, թե մենք տեսնում ենք նույն մուլի հետ կապված, որ կարծեմ COVID-ի ժամանակի առողջապահության նախարարությունն էլ այդ խնդիրը ունեցավ, որովհետև օգտագործում են մեծամասնությամբ օրինակ մեյլրուներ, կամ նույն եթե վերցնենք համայնքային ծառայողների աշխատանքը, մեդիա գործիքների իրենց կիրառումը, եթե բնորոշելու լինենք, ապա խայտառակ գործիքներ են օգտագործում, կամ ընդհանրապես մեդիա գործիքների օգտագործում չկա։ Ձեր տպավորությունը շատ ճիշտ է, որովհետև մենք ապրում ենք մի ժամանակում, երբ բոլորը իրենց համարում են ամեն ինչի մասնագետ և երբեք իրական մասնագետներին չեն դիմում, հա, իրենք կարող են ուրեմն արտակարգ իրավիճակների դեպքում, ռազմական իրավիճակների դեպքում պարզապես իրազեկումը չի աշխատում, այստեղ անհրաժեշտ է կրիզիսային կառավարման տեղեկատվական ապահովում, պետք է ձևավորվի տեղեկատվական շտաբ, շտաբինկից, հա, հիմնական շտաբին, աշխատող շտաբինկից պետք է ձևավորվի տեղեկատվական շտաբ, որտեղ պետք է մշտական ռեժիմով աշխատեն մասնակիցներ, յուրաքանչյուր վարկյան պետք է պատրաստ լինեն արձագանքել մարտահրավերներին և իրենք էլ պետք է ստեղծեն ինֆորմացիոն առիթներ և բանանել։ Ցավոք սրտի, ոչ համաճարակի ժամանակ, ոչ է այս պատերազմին, դրանք չձևավորվեցին, կամ միասնական տեղեկատվական հարթակ, որը այս օրերին զբաղվում էր հիմնականում մենակ Արծրունի ասուլիսների կազմակերպմամբ և հեռարձակմամբ, ինչպես նաև ասենք ինչ-որ Facebook-ում որոշ բաներ էին տեղադրում, որոնք կրկնում էին արդեն հրապարակված բաները։ Մինչդեռ ամբողջ միջազգային բանը, որ ուսումնասիրեք, կտեսնեք, որ նման իրավիճակներում ստեղծում է առանձին շտաբ տեղեկատվական, որոնք շուրջօրյա ռեժիմով պատրաստում են տեղեկատվական բան, նաև հակառակորդի տեղեկատվական հոսքերն են հետ մղում, իսկ օրինակ բանի ժամանակ, պանդեմիայի ժամանակ, այսինքն համաճարակի ժամանակ, նրանք պետք է այդ մասնագետները պետք է զբաղվեն հանրության կրիզիսային իրազեկմամբ, մինչդեռ այնենց ռազմաբոյ գնաց, այդ թվում նաև իշխանությունների հենց բուն ներկայացիչների կողմից, վարչապետի, առողջապահության նախարարի, որ մարդիկ տեսնելով նրանց անլրջությունը, անլուրջ վերաբերմունքը, որ արախսխտորով կբուժենք, բանը կորոնավիրուսի ինչ ա, որ եւ այլն, կամ դիմակ կրել պետ չի սկզբից, այս պետ չի, կամ ասենք, որ արդեն ամբողջ աշխարհը փակվում էր, մեր իշխանությունները դեռևս քարոզարշավով էին զբաղվում Մեղրիում և Սյունիքում, այսինքն այս բաները շատ կարևոր է, մեսիջները, որ իշխանությունը ուղարկում է հանրությանը, շատ կարևոր է, եթե դու դրան լուրջ չես վերաբերվում, ապա դու չես կարող քաղաքացիներին ստիպես, որպեսզի լուրջ վերաբերվի, դա առաջինը,
Երկրորդը, ով պետք է, այսինքն սպիկերների ընտրությունը, Լենա ջան, հա, ով պետք է շփվի հասարակության հետ։ Բանի ժամանակ։ Ասենք, բանի ժամանակ, պատերազմի ժամանակ Հայաստանի կողմից շփվում էր Արծուն Հովանեսյանը, ինֆորմացիան տարածում է Շուշան Ստեփանյանը։ Դա օքեյ է։ Արցախում 5-6 հոգի զուգահեռ կամ տարբեր ժամերի եթեր էին մտնում, մեկնաբանում էին, խոսում էին, նույն բաներն էին կրկնում, ուրիշ բաներ էին կրկնում, բաժանված չէր, չպիտի այդ շատ լինեն, պետք չի փիարվել, դա այդ թեման չի։ Համաճարակի ժամանակ պետք է խոսքը տրամադրել մասնագետներին, մասնագետները պետք է դուրս գան բեմ, ոչ թե վարչապետը կամ նախարարը, իրանք մասնագետ չեն, երբ որ իրենց հարց են ուղղում, նույնիսկ նախարարը մասնագետ չի, հիմա երևի արդեն մասնագետ դարձել է, բան չունեմ ասելու, բայց երբ որ նոր է սկսվել, երբ դու ընդեղ ասում ես, ես իմ երեխաներին վաղ ուղարկելու եմ դպրոց, դա վկայում է, որ դու մասնագետ չես, դու պիտի զիջես տեղը մասնագետներին, դու պիտի բեմը տրամադրես այդ գործից հասկացողներին, պիտի ամեն օր իրան գան տարբեր մարդիկ, մոտավորապես նույն բաները ասեն, պիտի ասեն, եթե առաջին սիմպտոմները լինեն, ինչ ա պետք անել, պիտի պատմեն, դեղերը ցույց տան, օգտագործման եղանակները ցույց տան, հետևանքները ցույց տան, վիդեոներ նկարվի, ինչ ա լինում են մարդկանց, ով որ հիվանդանում են, բայց չեն մեկուսանում, հա, պետք է այդ ամեն ինչ այդ վտանգները, սպառնալիքները, բանը, բայց մեր մոտ դա չարվեց, էլի նույնիսկ համաճարակը մարդիկ օգտագործեցին փիարվելու համար, եւ ունենք այն, ինչ որ ունենք։ Ուրիշ հարցեր։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկա, եւս մեկ հարց, պարոն Ալավերդյան, նում գիտենք, որ տարբեր լրատվամիջոցներ պատկանում են տարբեր կուսակցությունների եւ այլն, բայց տեսեք, երբ որ խոսում ենք լրագրողների պատրաստվածության մասին, այս դեպքում ձեր կարծիքով, բացի պետությունից, որ պետք է քայլեր առնի, լրատվամիջոցների ղեկավարները եւս չպետք է ինչ որ քայլեր անեն իրենց լրագրողներին պատրաստելու հետ կապված, այսինքն հասկանում եմ, որ դա մեծ ֆինանսական միջոցների հետ է կապված, ոչ բոլոր լրատվականները կարող են իրենց թույլ տալ, որ մեկ լրագրողը ասենք զբաղվի միայն ռազմական նորություններ լուսաբանելով, մեկը մշակութային եւ այլն, բայց կոնկրետ իրենք եւս չպետք է քայլեր կատարեն բացի պետությունից։ Լրա ջան, դուք ձեր հարցի մեջ պատասխանի մի մասը արդեն արձանագրեցիք, լրատվամիջոցների մի մասը պատկանում է կուսակցություններին։ Մեդիա գրագիտություն ասելով ես նաև խորհուրդ եմ տալիս միշտ իմ գործընկերներին, իմ ընտանիքի անդամներին, նաև ձեզ։ Դուք ինքներդ, ես ձեզ խորհուրդ եմ տալիս ոչ թե դիտել, կարդալ ամեն ինչ, ինչ որ իհայտ է գալիս, այլ ես ձեզ խորհուրդ եմ տալիս ընտրել 10 այն, ու առավելագույնը 10, հա, 10 առավելագույնը այն լրատվամիջոցների, ում որ դուք վստահում եք։ Եվ խորհուրդ եմ տալիս այդտեղ չընդգրկել կուսակցական լրատվամիջոցները։ Հա, յուրաքանչյուր կուսակցություն ունի իշխանության գալու նպատակ եւ այդ նպատակին հասնելու համար պատրաստ է նաեւ մեդիա մանիպուլյացիաներ։ Այնպես որ ձևավորեք ձեր լավագույն տասնյակը, ընդգրկենք այնտեղ լրատվամիջոցներ, ում որ ով որ աշկի չի ընկնում կուսակցական իր այդ բան պատկանելությամբ, ով չի դրսևորում իր ծայրահեղականությունը, ով չի վիրավորում մարդկանց լինեն դա անդիմադիր թե իշխանություն, ես կարող եմ ընդամենը ասել, ովքեր են իմ տասնյակում, դա հետքն է, Պան Արմենյանը, ու Մեդիա Մաքսի կայքերը հասկանալի է, որտեղ չեմ ուզում բանանեմ, ինքնագովազդով զբաղվեմ, բայց մենք որևէ քաղաքական պատկանելություն չունենք, լրատվամ կայքերից Պան Արմենյանը բավականին լավն է, պետք է նայել, հիմա բոլորին չեմ կարող բանել, կան ընտեղ կայքեր կան, որոնք կարելի է կարդալ եւ որոնց կարելի է վստահել միջև այն ժամանակ, միջև որ դրանք ձեզ կխապեն։ Առաջին խապեությունը
կարող եք ներել, դա կարա պատահականություն լինի։ Երկրորդ խափեությունից սկսած, Լենա ջան, խորհուրդ եմ տալիս մտածել, արդյոք այդ լրատվամիջոցը արժանի է ձեր ուշադրությանը, թե ոչ։ Այնպես որ ստեղծեք ձեր տասնյակը լրատվամիջոցների, այդ թվում նաև հեռուստատեսություններ, այդ թվում նաև ռադիոներ, եթե հետևում եք, ընտրեք բալանսավորված ինֆորմացիա, հավաստի, ստուգված, Հայաստանում եւս կան պրոֆեսիոնալ լրագրողներ, ասենք Սպուտնիկ Արմենիան, ու պարզ է, որ ֆինանսավորում է ռուսական կողմից, բայց ունեն որոշակի ստանդարտներ ժուրնալիստիկային եւ դրանց հետեւում են։ Բայց կան կայքեր, որոնք կամ լրատվամիջոցներ, վայ լրատվամիջոցներ, որոնք ես ամաչում եմ, որ ես եմ լրատվամիջոց, ես եմ լրագրող, իրանք են լրագրող, հասկանում եք։ Բայց դա եւս գալիս է, եթե դուք ինքներդ ձեզ համար, հեսա դրա մասին ենք խոսալու, Եթե դուք ինքներդ ձեզ համար ստեղծում եք ապահով միջավայր, ապա ձեր տեղեկատվական անվտանգությունը այդ առումով բավականին անվտանգ կլինի։ Ինչ վերաբերում է վերապատրաստելուն, գիտեք, իրականությունը սենց է։ Մենք հաճախ մեր ուսանողներին սովորացնում ենք մասնագիտական էթիկա, սովորացնում ենք մարդկանց չվիրավորել, ստուգել փաստերը եւ այլն։ Բայց այն ռոպեին, երբ որ իրենք մուտք են գործում այս կամ այն կուսակցական կամ պարզապես վաճառվող, ասենց ասեմ, լրատվամիջոց, այն որ փողով կարաս, փողը տաս իրանք քո համար ցանկացած բան կրեն։ Այնտեղ լրիվ 180%-ով հակառակ քաղաքականություն է գործում, նրանց ասում են մոռացի, ինչ ես սովորել ժուրնալիստիկայի ֆակուլտետում, ես ձեր դասախոսներին հատ առ հատ ճանաչում եմ, իրանք քեզ հիմարություններ են սովորացրել, մոռացի։ Սրանից հետո անում ես այս գործը, ուրեմն բան ես գրում, բան ես ինչ-որ հորինում, հետո զանգում ես այդ հորինացի հերոսին, ասում ես, բան, խնդրում եմ հաստատի։ Այս է ճշմարտությունը։ Հետո է, որ կարդում ես ինչ են գրում ժուրնալիստիկայի ֆակուլտետի եւ դասախոսների մասին, ասում ես, բան, իրականությունից կտրված, եսի մի ինչեր են սովորացնում։ Եվ հասկանում ես, որ այդ լրատվամիջոցների, վայ լրատվամիջոցների ղեկավարները, խմբագիրները շագրգրված չեն խելացի լրագրող ունենալու։ Շագրգրված չեն, որպեսզի իրենց լրագրողները վերապատրաստվեն կամ կրթվեն, լրացուցիչ գիտելիքներ ստանան։ Թույլ չեն տալիս իրենց լրագրողներին գնան մասնակցեն վերապատրաստման կամ նոր դասընթացների։ Գիտեք, բազմաթիվ լավ դասընթացներ են անցկացվում, միևնույն լրագրողներն են միշտ գալիս, միևնույն։ Նույն լրատվամիջոցների նույն լրագրողներն են գալիս։ Դաշտում հազարավոր մարդիկ են աշխատում, բայց այդ վերապատրաստման դասընթացներին նույն մարդիկ են միշտ գալիս։ Արդեն որ գալիս են, անունով ես իրանց դիմում, քիչ ամնում փաթաթվես, որտեղ տասնյակ անգամներ այդ մարդկանց արդեն դաս ես տվել։ Նույնը, երբ որ ՊՆ-ի հետ ենք խոսում, ասում եմ հետները պետք է աշխատել, սովորացնել, որ իրանք տարբերեն գեներալին լեյտենանտից։ Գեներալ լեյտենանտին լեյտենանտից, էլի, որտեղ երկուսինն է, երկու աստղա։ Ասում է Դավիթ ջան, ասում է, մենք կազմակերպում ենք, բայց այդ դասերին գալիս են արդեն այն մարդիկ, ովքեր գեներալին լեյտենանտից տարբերում են։ Իսկ նրանք, ով որ բանակի դեմ են աշխատում, ովքեր ամեն օր ապատեղեկատվություն են տարածում, կեղծիք են տարածում, երբեք նման սեմինարների չեն գալիս եւ չեն մասնակցում։ Այնպես որ ցավոք սրտի, իսկ մարդուն զաստավիտով չես կարող բան անել, բերել նստացնել այդ սեմինարին կամ ինչ-որ միջոցառման։ Գիտեք, երևի ընդմիջում չանենք, որովհետև ես նայում եմ, մեզ կարծես թե ընդամենը 15 կամ 20 րոպե է մնացել, պարզապես մի կում ջուր խմեմ, որովհետև բերանս չորացել եմ։ Պարոն Ալավերդյան, մի հարց կարելի է։ Հա, իհարկե, ով է հարցնում, ես չեմ տեսնում, հա, Էլին ջան, խնդրեմ։
Ուրեմն այսպեսի մի բան էլի, ինչի համար ենք, ես ուզում եմ իրական խնդիրը հասկանամ, թե ինչի համար ենք նույն սխալը 1000 անգամ կրկնում, այսինքն 16 թվականի դեպքերը, տարվա ամռանը տեղի ունեցած դեպքերից հետո, այսինքն պետական մարմինները ոչ մի շոշափելի գործողություն չեն անում, որ այս խնդիրը գոնե մասամբ լուծվի։ Ես կամ իմ հավատը չի գալիս, կամ իրականում չեմ հասկանում, ինչի համար է այս անդրությունը։ Այն ջան, պատասխանը կարող են բազմաթիվ լինեն, բայց իմ կարծիքով ամենակարևորը չեն կարևորում։ Այսինքն իրոք այս կարգի անլուրջությունը անլուրջություն չի, իրենք չեն համարում, որ սա կարևոր է։ Այ դուք լիքը մարդ հասկանում է, որ տեղեկատվական հակամարտությունը պակաս կարևոր չի, քան ռազմականը, որտեղ հնարավոր է հակառակորդին ապատեղեկացնել, կեղծ ուղղությամբ ուղարկել, հատուկը տենց բան կա, կոչվում է ինֆորմացիոն օպերացի։ Հակառակորդի հասարակության մեջ կարելի է խուճապ տարածել, կարելի է պարտվողական տրամադրություններ տարածել, բայց պետք է այդ ուղղությամբ աշխատել։ Հետևություններ չեն անում։ Եթե ձեզ թվում է, որ մենք այս ամեն ինչը իրենց չեք ներկայացնում, ոչ, այդպես չի։ Զեկույցներով, օրինակներով, պրեզենտացիաներով, ամեն ինչով դնում ենք իրանց սեղաններին, իրանք ասում են շնորհակալություն, շատ ապրեք, որ սենց կարևոր գործ եք արել, և մենք ձեզ հետ կկապվենք, և այլևս երբեք չեն կապվում։ Հիմա այս պրեզենտացիան, որ ձեզ քիչ առաջ ցույց տվեցի, Էլեն ջան, 2 տարի առաջ, 3 տարի առաջ ցույց եմ տվել նաև գլխավոր շտաբի հավաքի ժամանակ, ու ասենք զորակի տեղը նստած էր գլխավոր շտաբի պետ Օնիկ Գրիգորյանը։ Հա, այսինքն ղեկավարի տեղը նստած էր ինքը, շատ զարմացած էր, նայում էր, բան էր անում, հետո խնդրեց մի օրինակ իրեն տալ այդ պրեզենտացիայի, բայց ոչ մի հետադարձ կապ, ոչ մի ինչ-որ քայլ այդ ուղությամբ 4 տարվա ընթացքում չարվեց։ Չնայած իրանց, որ հարցնես, կասի ոնց թե, մի հատ դասագիրք ենք տպել, 2 անգամ խմբագիրների հետ ենք բանը։ Պոնոյան Դավիթի իմ ընկերն է, և ես իրան բազմիցս ասել եմ այն մասին, որ պետք է տեղեկատվական պայքարին մեծ կարևորություն տալ։ Բայց ինքը միշտ ուրիշ բաներին էր ավելի մեծ կարևորություն տալիս, ռազմական գործի մյուս դրույթներին։ Այդ իսկ պատճառով չկարևորելով կամ համապատասխան ծավալով չկարևորելով հիբրիդային պատերազմներում տեղեկատվական գործոնի կարևորությունը։ Արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք, և ես էլի համոզված չեմ, որ այս պարտությունից հետո համապատասխան հետևություններ արվելու են։ Համոզված չեմ։ Ես էլ համոզված չեմ, դրա համար էլ հարցի, թե ինչ շոշափելի գործողություններ պիտի արվեն դրա համար, որովհետև իրոք արդեն անհնար է 1000-րդ անգամ նույն սխալը կրկնելը։ Էլեն ջան, ասեմ ձեզ, դա այդքան դժվար չի իրականում, իմ նման մի մասնագետի պարզապես պետք է նշանակել պաշտպանության նախարարության լրատվության և քարոշության վարչության պետ, որը տիրապետում է տեղեկատվական պայքարի բոլոր նրբություններին, ինքը պիտի հավաքի այս դաշտի լավագույն մասնագետներին, ձևավորի խորհուրդ, ՊՆ-ն այդ համապատասխան բյուջեն ունի, հնարավորություններ ունի, և պաշտպանության նախարարության թևի տակ կամ թեկուզ ասենք կառավարության որևէ մի առանձին մարմին, որ գիտեք, երևի որ կա ՊՈԱԿ, որը զբաղվում է հանրային կապերով,
կառավարությանը կից, այն որ ասում են fake-երի ֆաբրիկա բան, այդ էլ է իրանցը։ Այդ fake-երի վրա գումար ծախսելու փոխարեն կարելի է իսկապես լուրջ գործունեություն ծավալել, դա շատ մեծ ծախսերի հետ կապված չի, եւ այդ կազմակերպության, ասենք, որոշումները պետք է պարտադիր լինեն պետական ապարատի բոլոր ներկայացուցիչների համար, խոսնակները եւ նախարարները պետք է հասկանան իրար մեջ, որոշեն ով է խոսնակը, ով է հանդես գալիս գերատեսչության անունից, այսինքն լիքը ինչ-որ անգլերեն կոչվում է policy, բայց ինքը չի թարգմանվում որպես քաղաքականություն, ավելի շատ թարգմանվում է որպես ձեռնարկներ, էլի, ոնց որ ասենք ինչ-որ փաստաթուղթ, որտեղ գրված է, ասենք, Դավիթ Հալավերդյան պատասխանատվություն ա կրում է սրա համար, Վիկտորյան Մելքոնյան սրա համար, ասենք Լենան Հովանեսյան սրա համար։ Իսկ երբ որ դրանք ինչ-որ իրար հետ համընկնում են, մենք պարզապես երեքով հավաքվում ենք, ենթադրենք իմ կաբինետում, պայմանավորում ենք, ասում են Վիկա ջան, այս մասը ես ասեմ, թե դու կասես։ Պայմանավորում ենք, որպեսզի ես մի բան չասեմ, Վիկան ուրիշ բան, իսկ Լենան ուրիշ բան։ Հետո է մեզ ասեն, տղեք, չեք կարում հավաքվեք երեքով իրար գլխին ու մի բան որոշեք։ Էսա, ընդամենը պետքա բանում կարևորություն տրվի պետական ապարատում, այդ գործունեությանը պետք է կարևորություն տրվի, եւ այդ ոչ թե սիտուատիվ պետքա ստեղծվի այդ մարմինը, այլ ինքը պետք է միշտ աշխատի, որտեւ խաղաղ ժամանակները ունեն իրենց տեղեկատվական պատերազմները, տեղեկատվական հակամարտությունները, պատերազմի ժամանակ ուրիշ բաներ են, բայց պատրաստ պետք է լինել ցանկացած ժամանակ, պետք է նախապատրաստել տեղեկատվական գործողություններ եւ այդպես շարունակ, այսինքն լիքը բաներ պիտի արվի, որը չի արվի։ Պարոն Ալավերդի։ Այո։ Մի հարց էլ ես։ Ահա, համեցեք, իհարկե։ Դուք նշեցիք այն խնդիրները, որոնք կան, ու նաև մատնանշեցիք ուղիները, որոնք կարող են հաղթահարել այդ տվյալ խնդիրները։ Հիմա ես ուզում եմ նաև լսել այն ձեռքբերումների մասին, կամ եթե իհարկե կան այդպիսի ձեռքբերումներ, այն հաջողությունների մասին, որոնք մենք արձանագրել ենք, որովհետև զուտ այսքան լսելուց հետո ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ ոչ մի լավ բան չկա, հա, ամեն ինչ բացասական է։ Ես լավ բաներ կան, մի քանի ձեր անունը կհիշացնեք նրանց։ Արտուր։ Արտուր։ Արտուր ջան, լավ ձեռքբերումներ կան, մի մասին իրավունք չունեմ ասել, ռազմական գաղտնիք է։ Մի մասին ասեմ, ունենք շատ լավ կիբերբանակներ, բայց մասնավոր էլի, պետության կողմից չի, մեկի մասին երևի լսել եք, Մոնտե Մելքոնյան կիբերբանակ։ Մի քանի կազմակերպված շատ ուժեղ խմբեր ունենք Facebook-ում եւ Twitter-ում, կազմակերպված ձևով, շատ լավ ձևով աշխատեցին։ Էլի պետությունը դրա հետ պարզապես կապ չունի, իրանք կազմակերպեցին, օրինակ իմ ֆակուլտետի ուսանողները ժուրնալիստիկայի, համարյա բոլորը մասնակցում էին ընդտեղ, ասենք կային հրամանատարներ, այդ ստորաբաժանումները, ասում էին, այսրան բլոկ են կանում ենթադրենք, այսի կեղծ ադրբեջանցիները կեղծ account են բացել եւ ապատեղեկատվություն են սրանով տարածում, կամ խմբեր ադրբեջանական։ Դուք երևի նաև լսած կլինեք, Facebook-ը դրա մասին հրապարակեց, մոտ 1000 հոգի հոկտեմբերի 7-ին 1000 ադրբեջանցի օկտատեր ջնջվեց Facebook-ի կողմից, որոնք ստեղծել էին 8000 կեղծ խմբեր։ Այդ 8000 կեղծ խմբերը հակահայկական գործունեությամբ զբաղվող խմբեր էին։ Եվ դա էլի մերոնք արեցին, որովհետև լիքը բողոքեցին, բան արեցին։ Twitter-ում, Facebook-ում, սոցիալական մյուս կայքերում շատ ուժեղ խմբեր էին աշխատում, որոնք, բայց ամենալավ բանը,
ամենաուժեղ տպավորությունը ես մեր սփյուռքից եմ ստացել, որովհետև հիացած եմ պարզապես, որ նույնիսկ եթե այդ քաղաքում, ասենք այդ բնակավայրում 10 հայեր ապրում, իրանք օրվա մի մասը զբաղվում էին նրանով, որ օգնություն էին հավաքում Արցախի համար եւ ուղարկում, իսկ օրվա մյուս մասը հայկական դրոշներով, Արցախի դրոշներով գնում էին եւ բողոքում էին իրանց իշխանություններին, պահանջելով, ասենք, ճանաչել Արցախը, քննադատել Ադրբեջանի ագրեսիան եւ այլն։ Եթե չլիներ այս առիթը, իհարկե նման միաձուլման, այդ թվում նաեւ Քիմ Քարդաշյանով, այս բանով, այսինքն ով կար Սոադով, ով որ իր մեջ հայկական արյուն ունի, ով որ հայերին կարեկցում ա, բոլորը արտահայտվեցին, դրսևորվեցին եւ այլն, եւ դա մեր հաղթանակն է, որ մենք չծախսելով մեծ գումար, ընդհանրապես գումար չծախսելով կարողացանք բավականին մեծ աղմուկ բարձրացնել ամբողջ աշխարհում։ Հետո մի բան էլ, որ մեզ շատ է տարբերում, Արտու ջան, մենք արտասահմանյան լրագրողների համար լրիվ բաց էինք։ Հայաստան եւ Արցախ շուրջ 350 լրագրող է եկել գնացել։ Մենք իրենց հնարավորություն ենք տվել առաջին գծից, ամենավտանգավոր կետերից լուսաբանել եւ ցույց տալ այն ամենը, ինչ որ կատարվում է։ Ադրբեջանցիք թույլ են տվել մուտք գործել ռազմական գոտի լավագույն դեպքում 20 հոգու, ընդ որում իրենց թուրքական, չէ՞, մեծամասն իրենց եւ թուրքական, որոնք բացառապես, ասենք, մենակ բան, ընդ որում այդ նույնիսկ այդ թուրքերի եւ ադրբեջանցիների նկարածը իրենք ցենզուրայ էին ենթարկում։ Եվ ես տեսել եմ Euronews-ի լրագրողի բանը, որ ասում է, մենք մեզ տարան, ինչ որ մի հատ քանդած շենք ցույց տվեցին, հետո տարան, ասում է, երկու հոգի մեզ կցեցին, որոնք մեր հարցերին չէին պատասխանում, իրանք էին որոշում մենք ինչ կարանք նկարենք, ինչ չենք կարա, ասում է, տարան էսի ցույց տվեցին, այնի ցույց տվեցին, դրեցին, բռնեցին, բերեցին հետ Բաքու։ Հետո էլ ասեցին, այս թուղթը ստորագրեք, ձեր վիդեոները տվեք, մենք դի նայենք, հո պատահմամբ ինչ որ ավել պակաս բան չեք նկարե, ինչ որ ավելորդա մենք կջնջենք, եւ այտենց էլ արել են, եւ ասեց այդ Euronews-ի աղջիկը, ասեց, մե ստեղ աշխատելը լրիվ անիմաստ է, որտեղ նույն հաջողությամբ մենք կարանք պարզապես իրանց նկարածը վերցնենք, ցույց տանք, որը մենք չենք անելու։ Այսինքն սկզբունքային լրագրողի համար դա կարևոր է, որ իրանք այդ ապարման, բայց մենք օրինակ լրագրողներին, եւ գիտեք մի քանիսը վիրավորվեցին, տվեցինք լիովին ազատություն, նույնիսկ չափից ավել ազատություն, որովհետեւ օտար երկրա լրագրողները ցույց էին տալիս շատ բաներ, որ օրինակ ռազմական ժամանակի օրենքներով արգելված են։ Եվ օրինակ մեքենաների տեղաշարժը, իրանց մեքենաների համարները, ինչ զենք ենք մենք օգտագործում, դա ցույց տալ չի կարելի, բայց ցուցադրվեց։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ շատ տարբերությունները շատ ակնհայտ է։ Հայաստանում ինտերնետը մի վայրկյանով չի անջատվել, Ադրբեջանում Facebook-ը եւ սոցիալական մի քանի ցանցերը միացրել են բառացիորեն մի շաբաթ առաջ, ու լիքը սահմանափակումներ Ադրբեջանում, որոնք Հայաստանում չեն եղել։ Այսինքն շատ տարբեր հասարակություններ են, շատ տարբեր բաներ են, բայց այնուամենայնիվ, Արտուր ջան, դուք եք համաձայնվեք, որ ի վերջո հաղթանակը, որ իրենք ունեցան, հանուն այդ հաղթանակի ադրբեջանական հասարակությունը պատրաստ է ներել իրենց իշխանություններին, թե 8000-ից ավել զոհերը, թե մնացած բոլոր թերությունները, թե ինտերնետի անջատելը եւ այլն եւ այլն, որտեղ իրենք այդ ուղղությամբ աշխատել էին եւ տրամադրել էին, որ կարելի է գնալ հանուն Ղարաբաղի զոհվել, և մայրերը պետք է հպարտ լինեն, որ իրենց որդիները զոհվեն։
Ուրիշ հարցեր։ Մի փոքր դիտարկում եմ անում, եթե կարելի է, պարոն Ալավերդյան, շատ կարճ։ Իհարկե համաձայն եմ նախորդ մեկնաբանության հետ։ Նշեցիք, որ պետությունը շատ դեպքերում լուրջ չի վերաբերվում այս խնդրին։ Ես ճիշտ ասած Սամվել Մարտիրոսյանի հետ էլ, երբ որ մենք սեմինարը ինքը անցկացնում, այս հարցի մասին խոսել եք, ինքն էլ է նույն կարծիքին։ Բայց երբ որ դուք նշում եք, որ մասնակիցները մի քանի հոգի կամ չգիտեմ խումբ առաջարկներ են ներկայացրել անձամբ դուք ու մերժվելա կամ չի ընդունվել։ Հիմա արդյոք կոնկրետ ձեր չէ, ընդհանրապես, հա, առաջարկված առաջարկությունները որպես Չեմ ասում, որ մերժվելա, ասում եմ պարզապես հետո հետներս չեն կապնվել։ Հա։ Կարող եք ասեք անտեսվելա։ Լավ։ Հիմա ես ուզում եմ հասկանալ կարողա Արթուր ջան, համարել են, որ այս պահին ավելի կարևոր է ենթադրենք, եւ դա կարևոր է, ասֆալտ փռել է ենթադրենք։ Լավ, ես ուզում եմ կարևոր չի։ Հա, լավ, ես ուրեմն ուրիշ ձեւ կձևակերպեմ։ Ինչպես պետք է անենք, ինչ ուղի կա, որ այդ համագործակցությունը պետության եւ մասնակիցների, փորձագետների միջև նոր մակարդակի վրա մենք փորձենք հասցնենք ու դա ընկալվի պետության կողմից որպես այդպեսին, որպեսին կո այդ համագործակցությունը նոր մակարդակի վրա։ Դե մի փոքր արդեն ասացի, պետք է ստեղծվի այդ այսպես կոչված սերտը, մաներին մարտահրավերների արագ արձագանքման խումբը, պետք է ձևավորվեն կիբեր զորքեր եւ պետք է տեղեկատվական շտաբ ձևավորվի, որը ունենա ենթադրենք ղեկավար իդեմս վարչապետի կամ պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարի, որտեղ կընդգրկվեն ասպարեզի լավագույն մասնագետները, իրենց առաջարկները ներկայացնեն կառույցի ղեկավարին, ունենան նաև փակ հանդիպումներ նախարարի կամ վարչապետի հետ, ներկայացնեն իրենց առաջարկները եւ հիմնավորումները։ Դրանք այդ առաջարկների հիման վրա պետք է ստեղծվի համապատասխան կառույցներ եւ ընդունվեն, ասենք, ֆինանսավորման համապատասխան մեխանիզմներ պետք է ձևավորվեն եւ այդտեղ պետքա պետական բանը պետք է մշտապես համագործակցի լավագույն մասնագետների հետ։ Դա Արտուր ջան, այդտեղ բան չկա, ինչ որ նոր սխեմաներ, բաներ չկա, վաղուց արդեն փորձարկված գոյություն ունեցող սխեմաներ են, որոնք գոյություն ունեն բոլոր այն երկրներում, որտեղ կան խնդիրներ տեղեկատվական եւ ոչ միայն տեղեկատվական բաների հետ։ Նույն Ռուսաստանի փորձը կարելի է օգտագործել, Չինաստանի, Մեծ Բրիտանիայի, բոլոր այն երկրներում, որտեղ այդ նման մարմինները գործում են մշտական, բանով կարելի է իրենց փորձը պարզապես ադապտացնել հայկական պայմանների համար եւ օգտագործել։ Ինչու՞, որովհետեւ կա մտավախություն, որ սա վերջին մեր պատերազմը չի, եւ հենց այս ռոպեից երևի թե արժի պատրաստվել հաջորդ բանին։ Իսկ Սամվելը ճիշտ է ասում, որովհետեւ Սամվելը ուսումնասիրում է, ասենք, ուսումնասիրել է համ 2016-ի փորձը, համ 2020-ի, համեմատել է եւ տեսել է, որ կամ ոչինչ չի փոխվի, այն որ մենք 16-ին վերլուծեցինք սխալները մեր կողմի եւ ներկայացրեցինք, կամ ոչինչ չի փոխվի, կամ է շատ չնչին բան է փոխվի։ Իս դա նշանակում է, որ մեր առաջարկները կարդացել են, ասել են, հա, շխելոք բաներ եք գրել, տղեկ ջան, իսկապես մեր երկրի համար կարևոր բաներ են, բայց այս պահին ավելի կարևոր է ենթադրենք Գյումրիում ասֆալտ փռելը կամ էլ մեր նախարարներին, ասենք, պրեմիա տալը։ Բան չեմ ասում, ես չեմ կարողանա, ես չեմ աշխատում պետության համար, բայց պրե նախապատվությունները պետությունն է որոշում, բայց այս դեպքում նաև պետությունն է պարտվում, այդ թվում նաև տեղեկատվական պայքարում, այսինքն մեր կողմից, հասկացաք չէ՞ ինչ եմ ասում, Արտուր ջան, մեր կողմից բազմաթիվ պարտիզանական ինքնաբուխ կազմակերպված ջոկատներ, հիմնականում անվճար հիմունքներով, հայրենասիրական հիմունքներով, ադրբեջանական կողմից վարժված, պատրաստված, դրա համար աշխատավարձ ստացող կառույցներ,
եւ կազմակերպություններ եւ անհատներ գումարած իրանց այսպես ասած զինվորները կիբեր զինվորները որոնք պարզապես իրենց գաղափարական բաներից միանում են այդ բանակներին հասկանում եք չէ որ ուժերը անհավասար են ուրիշ հարցեր կան սիրելի գործընկերներ Պարոն Ալավերդյան, ես հարցնեմ, շնորհակալություն։ Պարոն Ալավերդյան, ինչպես որ նշեցիք, պատերազմի ընթացքում առանց այդ պետության հետ փոխգործակցության մենք ունեցել ենք, չէ, կիբերբանակներ, ովքեր որ շատ արդյունավետ գործունեություն են ծավալել պատերազմի ընթացքում։ Այ եթե օրինակ վերցնենք, որ պետության հետ փոխգործակցությունը ներկայիս պայմաններում չի ստացվում, հնարավորինս չի ստացվում, մենք միտումներ ունենք այդ կիբերբանակների հնարավորինս ավելի մասնագիտացման ու շատացման, միջև մեղմասած այս պետության հետ փոխգործակցության մեխանիզմներ մշակվեն։ Անգելինա ջան, մենք շատ հրաշալի IT մասնագետներ ունենք, ընդհանրապես մեր IT սեկտորը շատ ուժեղ է։ Եվ ունենք նաև լավ PR մասնագետներ, լավ հոգեբաններ, սոցիոլոգներ, որոնք կարող են միասին լավ թիմ ձևավորել եւ իրականացնել անհրաժեշտ տեղեկատվական գործողությունները։ Ստեղ միայն հիմնական խնդիրը հետեւյալն է։ Պետությունից պետք է լիազորված ինչ որ մեկը լինի, որը համակարգի այդ խմբի աշխատանքը եւ խնդիրներ դնի։ Հա? Օրինակ խնդիր դնի, որ իրականացնենք, ասենք, տեղեկատվական ինչ որ գործողություն, որի արդյունքում, ասենք, Գյանջայի բնակչությունը լքի իր տները եւ գնա դեպի Բաքու։ Տեղեկատվական գործողություն, ասենք, խուճապ տարածենք, այնտեղ ինչ որ բաներ տարածենք, որ յանի ասենք ինչ ասեմ յանի խոլերայի դեպքեր են ասենք ընկե Գյանջայում նկարներ տեղադրենք այնտեղ ասենք բաներ տեղադրենք մտածված իշու տեղեկատվական գործողություն անենք պարզապես ասենք պետությունը պետական բանը ասի ժողովուրդ ջան կարանք ասենք այնպես անենք որ Գյանջայի ժողովուրդը ասենք մի շաբաթով իր տներից դուրս գա Չուզենա հետ վերադառնա եւ խուճապ տարածի ասենք այնտեղ։ Եվ մենք մշակենք ասենք այդ գործողությունը, որը ինչ որ կոնկրետ շարունակություն հետո պետք է ունենա, էլի, այսինքն հենց անիմաստ չանենք կոնկրետ բան։ Բայց պետությունը նաեւ այս դեպքում պետքա համ որպես պատվիրատու հանդես գա, համ էլ եթե առաջանա ծախսերի խնդիր, ապա պետք է այդ պատրաստ լինի այդ ծախսերը իր վրա վերցնել կամ գոնե ասենք ինչ որ մեկին ենթադրենք Սամվել Ալեքսանյանին զանգեն ասեն հեսա մի հատ լավ մեր ճայերներից մեկը մեր տղեկից մեկը գա մի հատ քեզ բանկ ասի կոկնես ունես մարդ դիզանգի որ երբ որ ես գնամ Սամվել Ալեքսանյանին ասեմ ինձ էսքան փող ա պետք որ ես Գյանջայի ամբողջ ժողովուրդը տնից հանեմ ուղարկեմ Բաքու ինքը հանի այդ փողը իր բանից սեյֆից ասի արդ Դավիթ ջան ցավը դե տան այտենց պիտի լինի այտենց է արվում ամբողջ աշխարհում այտենց է էլի հрьяաներից պետքա սովորենք պետքա բրիտանացիներից սովորենք բայց դա իսկապես շատ լուրջ է այսինքն ի սկզբանե պետքա ղեկավարը այդ բանի ղեկավարը դրան կարևորություն տան։ Ասենք երբ որ պետք կնի որոշել, ասենք մի հատ թնդանոթ գնել, թե ենթադրենք մի հատ տեղեկատվական գործողություն կատարել, ինքը ասի՝ լավ, այս անգամ տեղեկատվական գործողությանն ենք փողը տալիս, թնդանոթը հաջորդ անգամ կառնենք։ Աստվածտա իհարկե այդպես հարց չդրվի, բայց իրավիճակը նենց է, որ անտեսված են պարզապես եւ Սամվելը որ ասում է, հենց այնպես չի ասում, ինքը շատ-շատ լավ առաջարկներ, գաղափարներ է ներկայացնում, որոնցից իրականացվում են շատ փոքր թվով գաղափարներ։ Շատ լավ, շնորհակալություն։
եթե ուրիշ հարցեր չկան, ես շատ արագ ամփոփեմ նաև իմ վերջին հատվածը, Վիկտորիա ջան, մյուս դասախոսներին հոչեմ ուշացնում։ Այսօր միայն ձեր բանախոսության օրն է, մյուս դասախոսը մեզ վաղնա միանալու։ Սպասենք ձեր ամփոփմանը, այո։ 4 հոգի ինք ինձ թված բաննել է, այն մյուս դասախոսը ինձից հետո է, դրա համար ասում եմ։ Այսքան ինֆորմատիվ ու հրատապ հարցը հաստատ չենք կարողանա օրվա առումով կիսեինք ուրիշ բանախոսի հետ։ Հիմա մի քանի խոսքով, Վիկտորիա ջան, ձեր բոլորի տեղեկատվական միջավայրի մասին։ Շատ կարևոր է, որ ես դա անվանում եմ անձնական տեղեկատվական հիգիենա։ Շատ կարևոր է, որպեսզի մենք մեզ անվտանգ զգալու համար նաև մեր տեղեկատվական այդ հիգիենան բարձր մակարդակի վրա բանարենք։ Ոնց ենք մենք ամեն առավոտ եւ երեկո ատամները լվանում, նույն ձեւի որոշակի քայլեր կա, որ պետք է անպայման իրականացնենք մեր տեղեկատվական միջավայրում։ Մի բանի մասին արդեն ասացի, դա ընտրեք այն խմբերը, այն լրատվամիջոցները, որոնց դուք վստահում եք, եւ թույլ մի տվեք, որպեսզի ձեզ ընդգրկեն տարբեր տեսակի Facebook-յան խմբերում, որտեղ նման կեղծ լուրեր են տարածվում։ Ընդհանրապես շատ ուրախ եղեք, թե ձեզ ինչ Facebook-յան էջեր են առաջարկում եւ խմբերում են ընդգրկում առանց ձեր համաձայնության։ Պետք է շատ ուրախ լինեք, որովհետեւ այդ խմբերը հաճախ ասես հայրենասիրական անվանումներ են ունենում, հանուն հայրենիքի կամ Արցախիմ սեր եւ այլն, բայց հետո անվանափոխվում են ու պարզվում է, որ դա ադրբեջանցիների կողմից ստեղծված խմբեր էին, որտեղ տեղադրվում են հակահայկական լուրեր, լուսանկարներ, զոհերի տեսանյութեր, եւ դուք փաստացի դառնում եք նաեւ այդ խմբերի անդամ, հա՞։ Դա կարող է նաեւ ձեր դեմ օգտագործել։ Այնպես որ շատ ուրախ նայեք, ումից եք ստացել հրավերը, եւ ուսումնասիրեք, նոր ընդունեք։ Ես նաեւ խորհուրդ եմ տալիս, որպեսզի դուք շատ լուրջ ուսումնասիրեք բոլոր այն մարդկանց, ովքեր ձեզ ընկերության առաջարկ է ուղարկում սոցիալական ցանցերում։ Facebook-ում դուք այդ ընտրությունը կատարելու հնարավորություն ունեք։ Ըստ մեր մասնագետների, օգտատերերի, իսկ Facebook-ում այսօր Հայաստանից շուրջ 1.5 միլիոն օգտատեր կա, մոտ 10-15%-ը, այսինքն 152,000-ը fake-եր են։ Իհարկե Facebook-ը դրանց դեմ պայքարում է, ջնջում է պարբերաբար, բայց նորից են գրանցվում։ Ուշադիր եղեք, տեսեք, պետք է մի փոքր edge-ը ուսումնասիրել։ Տեսեք, արդյոք այդ մարդու ունի սեփական ֆոտոներ։ Տեսեք, արդյոք այդ ֆոտոների վրա միևնույն մարդն է, թե ասենք տարբեր մարդիկ են։ Ուսումնասիրեք, արդյոք այդ մարդ տեղանքը, որտեղ իրանք նկարվել են եւ այլն, նման է հայկականին, թե արտասահմանյան ինչ-որ օկտատերի նկար են վերցրել եւ տեղադրում են իրանց մեջ։ Ուսումնասիրեք անպայման, արդյոք ունեն իրենք խմբային լուսանկար, որի վրա արտացոլված են նաեւ իրենց ընկերները, որոնք թեգ են արված, այսինքն որպեսզի դուք ստուգեք իսկապես այդ մարդը ունի ընկերներ թե ոչ, եւ արդյոք այդ մարդու ընկերները, ասենք, իրական են թե ոչ։ Եթե ինչ որ մեկը միայն, ասենք, ինչ որ Facebook-յան ստատուսներ է share անում, կամ առավելևս ինչ որ մի լրատվականի բաներն է, լուրերն է մենակ share անում, կողնել գրում է կարևոր կամ շտապ, հույժ կարևոր եւ այլն, միանգամից հրաժարվեք, fake է։ Խմբեր կան, fake խմբեր, ձեզ առաջարկում են մտնել, ինչ որ հետաքրքիր բաներ են գրում սկզբում, հետո մեկը տեսնում եք, որ գնում են միևնույն լրատվամիջոցների նույնատիպ լուրերը, հրաժարվեք, ցանկալիա բլոկ արեք կամ նշեք այնտեղ, որ թույլ չեք տալիս, որ ձեզ այլևս երբևիցե ավելացնեն։ Ընդհանրապես սոցիալական ցանցերի վերաբերյալ նաև
անպայման խորհուրդ եմ տալիս double verification-ը միացնել, որը ձեր account-ը կապում է ձեր հեռախոսահամարի հետ։ Մտնում եք անվտանգություն բաժնում, եթե ռուսերենա դվայնա է verification, եթե անգլերենա double verification, ինքը ասում է նշեք ձեր հեռախոսահամարը, նշում եք համարը, message է գալիս ձեր համարին կոդով։ Այդ կոդը մտցնում եք եւ ձեր account-ը Facebook-յան այսուհետ փող կապակցված է ձեր հեռախոսահամարի հետ, եւ եթե ինչ-որ մեկը փորձի այն գրավել, ապա դուք message կստանաք, SMS կստանաք ձեր հեռախոսահամարին, որ ինչ-որ մեկը փորձում է մոտ գործել եւ հարցնում է՝ դուք եք թե ոչ։ Եթե գրում եք ոչ, այդ մարդուն պրոստը բլոկ է անում Facebook-ը, ինքը էլ հնարավորություն չի ունենում ձեր account կոնկրետ այդ համակարգչից կամ հեռախոսից բանանելու, փորձելու, մտնելու։ Նույնը խորհուրդ են տալիս Google-ի համար double verification միացնել, դա շատ կարևոր է։ Եվ ընդհանրապես ուրեմն մշտապես թարմացնել ձեր Android-ը, հատկապես բան, կարելի է նաև մի հատ antivirus տեղադրել հեռախոսի վրա, որ ասենք վիրուսներ ձեզ ուղարկեն mail-ով կամ հեռախոսով, ապա մի անգամից գտնի եւ վերացնի։ Ձեր մի վնասարար ծրագրեր մի օգտագործեք բնականաբար համակարգչի վրա, միշտ անտիվիրուսով բանով պարբերաբար ստուգեք եւ ափդեյթ արեք ձեր Windows-ը։ Ստեղծեք ձեզ համար ապահով տեղեկատվական միջավայր, բլոկ արեք բոլոր նրանց, ովքեր խուճապի կամ բանի տրամադրություններ են ստեղծում, հատկապես այն մարդկանց, ով որ դուք անձամբ չեք ճանաչում, այլ պարզապես ինքը պատահաբար կամ եսիմ չերեսում հայտնվել է ձեր ընկերների մեջ։ Եթե դուք տեսնում եք, որ տվյալ անձնավորությունը կեղծ տեղեկատվություն է տարածում, այսինքն fake news կամ պարտվողական տրամադրություններ, խուճապ եւ այլն, իմ փորձը ցույց է տալիս, որ չարժի զգտել կամ փորձել այդ մարդուն հետ համոզել, բացատրել, որ բան։ Ես երբեք, ես 12 տարվա օգտատեր եմ Facebook-ի, երբեք չեմ տեսել, որ ինչ-որ մեկը համաձայնվի ինչ-որ մեկի հետ, երբ որ վերջինս մատնանշում է առաջինի սխալները։ Երբեք չեմ տեսել։ Եթե դուք տեսել եք, խնդրում եմ ինձ օրինակներ ուղարկեք։ Միշտ, երբ որ ինչ-որ մեկը Facebook-ում բան է գրում, մյուսը սկսում է դրան հակաճառել, միշտ վերջանում է նրանով, որ իրար հետ թշնամանում են, երբեք ոչ մեկ ոչ մեկի հետ չի համաձայնվում։ Գրեթե անհնար է։ Այնպես որ հատկապես եթե տեսնում եք այդպես ռադիկալ մարդ է, ծայրահեղական ինչ-որ բաներ է գրում, կամ իգնոր արեք, կամ պարզապես ջնջեք ձեր բաները։ Մի փորձեք